Ողջույն հարգելի հայրենակիցներ, ինչպես հայտնի է, Նիկոլ Փաշինյանը որոշում է կայացրել, որ պետք է միակողմանի զիջումների գնալ Տավուշի մարզում, և այս պահին մենք գիտենք, որ Տավուշում մեկնարկել է բողոքի և ընդվզման գործողություն, մենք ողջունում ենք ու սատարում ենք այդ գործողություններին, այդ դիմադրությանը, բայց առաջին հերթին ուզում ենք հիշեցնել, որ դա ոչ միայն ու ոչ այնքան Տավուշի մարզի խնդիրն է, այլ հարցը վերաբերում է ամբողջ Հայաստանին։ Եթե մենք միակողմանի զիջումների ենք գնում այդ տարածքում, դա իրականում նշանակում է ոչ թե սահմանազատման կամ սահմանագծման գործընթաց, այլ ուղղակի հայկական կողմի զիջումներ, որը հանգեցնելու է լրջագույն անվտանգային խնդիրների։ Մենք դեմ ենք այդ քաղաքականությանը և կոչ ենք անում, որպեսզի մարդիկ կլինի Երևանում, կլինի Գյումրիում, կլինի այլ հատվածներում մեր հայրենիքի, բողոքեն այս գործողության դեմ, դուրս գան և իրենց կարծիք արտահայտեն, մերժելով այդ միակողմանի զիջումները, մերժելով Հայաստանի անվտանգությանը սպառնացող մարտահրավերները։ Մենք այս պահին Մայր Հայաստանի ներկայացուցիչներով գտնվում ենք նախկին պոլիտեխնիկական ինստիտուտի հատվածում, այժմ ճարտարագիտական համալսարան, այսօր այցելելու ենք Բուհեր և կոչ ենք անելու ուսանողությանը և դասախոսական կազմին, կառավարող համակարգին, ռեկտորատներին, որպեսզի իրենք նույնպես իրենց դիրքորոշումը և կարծիքը արտահայտեն տեղի ունեցող գործընթացների վերաբերյալ, այսինքն դեմ արտահայտեն, մերժեն այն գործընթացը, որը սկիզբ է առել այսօր Տավուշում, վաղը շարունակվելու է արդեն Տիգրանաշենում, Գեղարքունիքի մարզում, Սյունիքի մարզում և ընդհանրապես լուրջ խնդիրները առաջացնելու Հայաստանի Հանրապետության համար, սպառնալով մեր պետականության գոյությանը։ Ես կոչ եմ անում միանալ մեր ակցիային, այս ակցիան շարունակական է լինելու, մենք ինչպես Երևանում, այնպես էլ Հանրապետության մարզերում հանդիպելու ենք մեր քաղաքացիների հետ, նրանց կոչ անելով չլռել, ընդվզել, դուրս գալ պայքարի և իրենց տեսակետը հայտնել։ Հարգելի ուսանողներ, այսօր այն ինչ տեղի է ունենում Տավուշի մարզում, դա ոչ թե սահմանագծման կամ սահմանազատման գործընթաց է, դա ոչ թե բերելու է խաղաղություն, այլ սպառնալու է Տավուշի և ամբողջ Հայաստանի անվտանգությանը։ Մենք չենք կարող Երևանում կամ այլ մարզերի քաղաքներում ու գյուղերում հանգիստ հետևել, թե ինչպես են գիրանցում, ոսկեպարում և Տավուշի այլ հատվածներում մարդիկ պայքարում, քանի որ ի վերջո այդ զիջումները հանգեցնելու են նրան, որ մենք արդեն Երևանում ենք ստանալու խնդիրներ և ունենալու ենք լրջագույն անվտանգային մարտահրավերներ ամբողջ Հայաստանի համար։ Սիրելի ուսանողներ, պրոֆեսորա դասախոսական կազմի հարգելի անդամներ, մենք կարևորում ենք կրթությունը, բայց եթե մենք ստանանք կրթություն ու դրանք կիրառելու համար, մեր գիտելիքները կիրառելու համար երկիր չունենանք, ապա այդ կրթությունը գրոշի արժեք չի ունենալու։ Մենք կոչ ենք անում ուսանողներին, ուսխորհորդներին, դասախոսներին, ռեկտորատին չլռել և իրենց կարծիքը հայտնել տեղի ունեցող գործընթացների վերաբերյալ։ Մենք առաջարկում ենք հանդես գալ հայտարարություններով և դեմ արտահայտվել Տավուշում մեկնարկած միակողմանի զիջումների։ Հավատացնում եմ ձեզ, որ եթե այդ զիջումները տեղի ունենան, հետո
հասնելու է մյուս մարզերի հերթը, հետո խնդիրներ են առաջանալու բուն Երևանում։ Այսօր դրված է ոչ թե Տաուսի խնդիրը, այլ ամբողջ Հայաստանի գոյության հարցը։ Մայր Հայաստանը կոչ է անում ուսանողությանը, առանձին ֆակուլտետներին, ամբիոններին, դեկանատներին, ռեկտորատին հանդես գալ հայտարարությամբ և մերժել հայկական կողմի միակողմանի զիջումները։ Նիկոլ Փաշինյանը, ինչպես որ խաբեց Արցախի հարցում, ասելով, որ նշաձողի իջեցումը կհանգեցնի արցախահայության իրավունքների և ազատության ու անվտանգության պահպանմանը, այնպես էլ հիմա է խաբում, ասելով, որ Տավուշում մեր զիջումները վերելու են խաղաղության և անվտանգության։ Սրանից 1-2 տարի առաջ գործող իշխանությունը խաբում էր, թե իբր խաղաղության դարաշրջան է բերում։ Այդ խաղաղության դարաշրջանում մենք արդեն կորցրել ենք Արցախը, 120,000 մեր հայրենակիցներ դարձել են ներքին փախստականներ։ Հիմա նա նույնը անում է, սկսելով Տաուշից ու անունը դրել է խաղաղության խաշմերոք։ Սիրելի ուսանողներ, հարգելի հայրենակիցներ, սա առանձին կուսակցական պայքար չէ, սա ես կասեի նույնիսկ քաղաքական պայքար չէ, սա ազգային անվտանգության ապահովման համար մղվող պայքար է, որը սկիզբ է առել կիրանցում ու պետք է տարածվի ամբողջ հանրապետությունով մեկ։ Մենք ողջունում ենք եկեղեցու դիրքորոշումը, որը ստանձնել է առաջամարտիկի դերը մարդկանց ոտքի հանելու։ Մենք նաև գիտենք, որ ի վերջո սա քաղաքական փոփոխությունների պայքար պետք է լինի, որովհետև քանի դեռ չի փոխված ներքին ու արտաքին քաղաքականությունը, մենք ստանալու ենք կորուստներ, զիջումներ, նոր պատերազմ և ի վերջո պետականության հարցականի տակ հայտնվել։ Մենք ձեզ կոչ ենք անում ձեր ձայնը բարձրացնել և միանալ մեր այս գործողություններին, միանալ ձեր կոչերով, միանալ ձեր քայլերով, պահանջեք ձեր դասախոսներից, որ կոնկրետ լեկցիան կարդալուց առաջ իրենց հստակ դիրքորոշումը հայտնեն։ ուսանողությունը ամենաառաջադեմն է, և այդ առաջադիմությունը պետք է երևա ձեր քաղաքացիական և հայրենասիրական դիրքորոշման մեջ։ Դասերը կարևոր են, գիտելիքները կարևոր են, բայց առավել կարևոր է մեր երկիրը և մեր քաղաքացիների անվտանգությունը։ Միացեք մեր այս կոչին, որպեսզի փոխենք այս իրականությունը։ Միացիր! Որ փոխենք! Միացիր! Որ փոխենք! Միացիր! Որ փոխենք! Միացիր! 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 Հարգելի ուսանողներ, անտարբեր մի մնացեք, անտարբերությունը ամենամեծագույն մեղքերից է, անտարբեր մի մնացեք Տավուշի և ամբողջ Հայաստանի Հանրապետության ճակատագրի հանդեպ։ Այսօր մենք կանգնած ենք ջրբաժանի առաջ, Նիկոլ Փաշինյանը խաբում է և վախեցնում է ձեզ, նա վախեցնում է պատերազմով և խաբում, որ խաղաղություն է բերելու։ Հարցրեք Արցախահայությանը և նրանք ձեզ մանրամասն կպատմեն, թե ինչպիսի խաղաղություն ու անվտանգություն է ապահովում Նիկոլ Փաշինյանը։ Այսօր մենք ունենք կորցրած Արցախ, հիմա հերթը նա բերել է Հայաստանի Հանրապետությանը։ Սիրելի ուսանողներ, ձեր դասերի ժամանակ անմիջապես հենց դասախոսները մտնում են լսարան, նրանցից պահանջեք,
տակ դիրքորոշում, տավուշում և Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ։ Փորձեք իրար համոզել, հիմնավորել, որ պետք է չլռել և ներկայացնել սեփական տեսակետը։ Հանդես եկեք ֆակուլտետներով, ամբիոններով, դեկանատներով, նույնիսկ կանադական մակարդակներով, ձեր սոցիալական ցանցերում, ձեր էջերում, նշեք, որ դեմ եք հայկական կողմի միակողմանի զիջումներին և կարծում եք, որ դա սպառնալիք է ամբողջ Հայաստանի անվտանգությանը։ Մի լրեք, ձեր տեսակետները ներկայացրեք, որպեսզի վաղը լսարանում տեղ ունենանք լեկցիաներ լսելու, որպեսզի վաղը Հայաստանի Հանրապետության անվտանգությանը ոչինչ չսպառնա։ Ձեր պասիվությունը աշխատելու է ձեր դեմ։ Ճարտարապետաշինարարական ինստիտուտի և ճարտարագիտական համալսարանի հարգելի ուսանողներ, ձեզ կոչ ենք անում միանալ և մերժել միակողմանի զիջումների քաղաքականությանը։ Ձեր դասախոսներից, ռեկտորներից, ղեկավար կազմի անդամներից պահանջեք տեսակետ հայտնել տավուշում տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ։ Եթե տավուշում տեղի ունենան այն զիջումները, որը այս ժողովրդի գլխին փաթաթում է, Փաշինյանը Ալիևյան տանդեմը, ապա վաղը այսպես կոչված սահմանագծման ու սահմանազատման աշխատանքները տեղի են ունենալու արդեն Երևանում։ Ես այս բուհի ճարտարապետաշինարարական ինստիտուտի շրջանավարտ եմ։ Մենք 90-ականների սերունդ ենք։ Պատերազմի, Արցախյան առաջին պատերազմի տարիներին մենք բոլորս մեր ուժերի չափով մասնակցում ենք այն գործընթացներին, որոնք տեղի էին ունենում Արցախի շուրջ։ Մենք դասախոսներից պահանջում ենք տեսակետ հայտնել, դիրքորոշում ցուցաբերել և պատմել, թե ինչ է տեղի ունենում Արցախում, որովհետև այն ժամանակ տեղեկատվության հասանելիությունը ցածր էր։ Այսօր Facebook-ների, TikTok-ների, Instagram-ների դարաշրջանում տեղեկատվությունը շատ արագ է հասնում։ Դուք գիտեք, թե ինչ է կատարվում այսօր Կիրանցում։ Եկեք բոլորս միասին նախ ողջունենք Կիրանցում պարքայի հելած մեր տավուշցիներին ծափահարություններով։ Սիրելի ուսանողներ, եթե վաղը այդ զիջումները տեղի ունենան, հետո հերթը հասնելու է Տիգրանաշենին։ Դա նշանակելու է Հայաստան-Իրան միջպետական ճանապարհ հատվածի խափանում։ Տավուշում տեղի ունեցող զիջումները նշանակելու է Հայաստան-Վրաստան մեր հյուսիսային ճանապարհ հատվածի ոչնչացում։ Սա նշանակում է, որ Հայաստանը կտրվում է իր սնուցող անոտներից։ Դուք չեք կարող պասիվ հետևել այդ ամեն ինչին։ Մենք այս պահին մեզ կոչ չենք անում դուրս գալ և ասել, որ մենք ջարդու փշուր ենք անում և այլն և այլն։ Գոնե այս պահի ձեզանից պահանջում է, ձեզանից խնդրվում է տեսակետ հայտնել ձեր կուրսով, ձեր ֆակուլտետով, պրոֆեսորը դասախոսական կազմի հետ համատեղ տեսակետ հայտնել տավուշում տեղի ունեցող իրադարձություններին, մերժելով հայկական կողմի չակերտավոր է հայկականը, որտեղ Փաշինյանը հայկական կողմը չի ներկայացնում, մերժելով Փաշինյանի միակողմանի զիջումները։ Հանդես եկեք հայտարարություններով, ձեր անհատական էջերում գրեք այդ մասին, բարձրաձայնեք, մի լրեք, միացեք տավուշում սկիզբ առած պայքարին և ձեր տեսակետով, ձեր քաղաքացիական դիրքորոշմամբ, ձեր հայրենասիրական դիրքորոշմամբ տեսակետ հայտնեք տավուշում տեղի ունեցողի վերաբերյալ։ Միացեք, որպեսզի կարողանանք փոխել այս իրավիճակը, որ վաղը մյուս օրը հենց դուք չդառնաք առաջին թիրախը։
Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունը բերելու է պատերազմ, նոր կորուստներ եւ ի վերջո պետականության կորուստ։ Գիշեք 1920 թվականին մենք մի անգամ դա տեսել ենք։ Գիշեք ինչ է տեղ ունեցել Արցախի հետ։ Արցախցիներին խաբեցին, որ խաղաղություն են բերելու։ Հիմա էլ ձեր են խաբում։ Ես առաջարկում եմ, Մայր Հայաստանը առաջարկում է մի կողմ դնել բոլոր ներքաղաքական հայացքները, չդիտարկել սա որպես կուսակցական կամ զուտ քաղաքական իշխանական պայքար, դիտարկեք սա որպես հայրենիքի համար մղվող պայքար։ Ձեզանից ընդամենը պահանջվում է չլռել և հայտարարել, որ դեմ եք հայկական միակողմանի զիջումներին, դեմ եք Հայաստանի անվտանգությանը սպառնացող այս գործողություններին, որը իրականացնում է Հայաստանի իշխանություն կոչվածը։ Մենք առաջարկում ենք ձեզ միանալ, որպեսզի փոխել այս իրավիճակը։ Հարգելի ուսանողներ, հարգելի դասախոսներ, միացեք, միացեք, որ փոխենք, միացեք, որ փոխենք, միացեք, որ փոխենք, միացեք, որ փոխենք, միացեք, միացեք, միացի, միացի, միացի։ Հարգելի ուսանողներ, մենք կոչ ենք անում ձեզ ձեր բողոքի ձայնը բարձրացնել Տավուշում տեղի ունեցող իրադարձությունների կապակցությամբ։ Խնդիրը միայն Տավուշին չի վերաբերում, խնդիրը ամբողջ Հայաստանին է վերաբերում։ Մենք խնդիր ունենք Հայաստանի անվտանգության և գոյության։ Այդպիսի պատճառով ձեր տեսակետները կլինի դա անհատական ձեր սոցիալական ցանցերում կամ խմբով, կուրսերով, ֆակուլտետներով արտահայտեք Տավուշում ու Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունների կապակցությամբ։ Մի լրեք և բարձրացրեք ձեր բողոքի ձայնը։ Միացիր, միացիր, Հարգելի հայրենակիցներ, մենք քիչ առաջ ճարտարագիտական և ճարտարապետաշինարարական համալսարաններում էինք, ուսանողությանը կոչ արեցինք, որպեսզի իրենք իրենց բողոքի ձայնը բարձրացնեն և հստակ տեսակետներ հայտնեն Տավուշում տեղի ունեցող միակողմանի զիջումների վերաբերյալ։ Մենք պետք է քաղաքացիներին ներկայացնենք, որ խաբեություն այն, թե իբր թե սահմանավարկման և սահմանազատման աշխատանքներ են տեղի ունենում, դա Փաշինյանի հերթական սուտն է, որը նա ներկայացնում է հայ ժողովրդին, թե իբր դրա համար խաղաղություն է բերելու։ Մենք համոզված ենք, որ այդ զիջումները շարունակական անվերջ են լինելու և ի վերջո հասնելու են Երևան, եթե այդ քաղաքականությունը շարունակվի, որովհետև Ալիևը չի էլ թաքցնում, որ խնդիրը Հայաստանի Հանրապետությունն է։ Այնպես որ բոլորս պետք է ոտքի կանգնենք, մեր տեսակետը հայտնենք և չընկալենք Տավուշում տեղի ունեցողը որպես տեղական պայքար։ Փորձում ենք ցույց տալ, թե դա Տավուշում պետք է տեղի ունենա պայքար, մենք էլ այստեղից սատարենք, դա Տավուշի պայքարը չի, դա Հայաստանի Հանրապետության համար մղվող պայքար է, որը սկիզբ է առել Տավուշում, և մենք ողջունում ենք, որ եկեղեցին նույնպես իր ձայնը բարձրացրել է և կարելի ասել առաջնորդում է այդ պրոցեսը։ Այստեղ արդեն ազգային ազատագրական և համազգային խնդրի հետ մենք փորձ ունենք, սա զուտ ներքին կուսակցական կամ քաղաքական հարց չէ։ Մենք նախատեսել ենք այցեր, ինչպես Երևանի տարբեր
հատվածներ, տարբեր շրջանակներ այսօր ընտրել ենք բուհերը, նաև որ լինելու են մարզեր, այցելություններ եւ մարզերում ենք մարդկանց կոչի անելու, որպեսզի ոտքի կանգնեն եւ իրենց տեսակետը արտահայտեն տեղ ունեցող գործընթացների վերաբերյալ։ Այս պահին մենք դեպի գյուղատնտեսական ակադեմիա ենք շարժվում։ Ուսանողությունը շատ կարևոր գործ ունի անելու։ Ուսանողությունը պետք է ձայնը բարձրացնել, օրինակ սկզբի համար ամեն մեկը իր Facebook-յան կամ այլ սոցիալական գործիքի էջում պետք է իր տեսակետը հայտնի եւ աջակցություն հայտնի նախ Տավուշում սկիզբ առած պայքարին, եւ երկրորդը միանշանակ դեմ արտահայտվի միակողմանի զիջումներին, որովհետեւ այդ զիջումները կարող են հանգեցնել մեր պետականության փլուզման։ Ադրբեջանում արդեն արևմտյան Ադրբեջանի ինչ-որ քարտեզներ են գծում, նույնիսկ կառավարություններ են ձևավորում, շուտ ծրագրեր են ներկայացնում Հայաստանի ոչնչացման հետ կապված։ Մենք չենք կարող լուրջ գառնպես հետևել, թե ինչ է տեղ ունենում Արցախի հետ կապվածը, բոլորիս համար պետք է դաս լինի, եւ մենք չենք կարող լինել։ Հարգելի ուսանողներ, սիրելի քաղաքացիներ, ձեզ դիմում է Մայր Հայաստանը։ Մենք ոչ ենք անում ձեզ ձեր աջակցությունը հայտնել Տավուշում սկիզբ առած պայքարին, որը ընդդեմ միակողմանի զիջումների է։ Այսօր խնդիրը ոչ միայն ու նույնիսկ ոչ այնքան Տավուշի մարդն է, այլ ամբողջ Հայաստանը։ Այն զիջումները, որը ուզում է պարտադրել Նիկոլ Փաշինյանը, չեն բերելու խաղաղության, այլ բերելու են նոր զիջումների արդեն Հայաստանի այլ մարզերում եւ ի վերջո Երևանում։ Մենք համոզված ենք, որ եթե սահմանագծման եւ սահմանազատման անվան տակ տեղի ունենան այն գործընթացները, որոնք նախատեսում են եւ ենթադրում հայկական կողմի միակողմանի զիջումներ, ի վերջո հանգեցնելու են մեր պետականության փլուզմանը։ Մենք կոչ ենք անում ուսանողներին, իրենց ֆակուլտետների, ամբիոնների, ռեկտորատի միջոցով նրանց հետ համատեղ կամ նույնիսկ անհատապես հստակ դիրքորոշում հայտնել Տավուշում միակողմանի մեր զիջումների հետ կապված եւ մերժել այդ միակողմանի զիջումները։ Կոչ արեք ձեր դասախոսներին լսարանում իրենց լեկցիաները սկսելուց առաջ հստակ տեսակետ հայտնել, թե ինչպես են վերաբերվում Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությանը, որը ենթադրում է միակողմանի զիջումներ Հայաստանի համար, ու որը բերելու է նոր պատերազմ ու նոր կորուստներ։ Ցանկացած դասախոսություն կարևոր է, բայց դրա կարևորությունը երկրորդական է դառնում Հայաստանի Հանրապետության անվտանգության հարցի համեմատ։ Մի լրեք, մի թողեք, որպեսզի ձեզ հետագայում դարձնեն հնդանոթի միս։ Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունը, Տավուշում արվող միակողմանի զիջումները բերելու են նոր կորուստների Տիգրանաշենում, Սյունիքի մարզում, Գեղարքունիքում, Վայոց ձորում, Արարատում եւ ընդհանրապես ամբողջ Հայաստանում։ Որպեսզի Արցախի օրը չընկնենք, որպեսզի դուք արցախահայության պես ձեր ճամփրուկները մի կերպ հավաքած չփախչեք ձեր տներից, սողալով կամ վախվորած չկանգնեք թշնամու առաջ, որպեսզի կարողանանք ձեր արժանապատիվ կյանքը ապահովել, պետք է մերժել Տավուշում տեղի ունեցող միակողմանի զիջումները։ Ուսանողությունը առաջին թիրախտ է, որը հետևում վաղը մյուս օրը
դարձնելու թնդանոթի միս, ռեկտորատը, դեկանատը, ամբյոնի վարիշները իրավունք չունեն լռելու, ստիպեք նրանց բարեկամաբար, ընկերաբար, որպեսզի դիրքորոշում հայտնեն, իսկ լավ կլինի, որպեսզի այդ դիրքորոշումը լինի կոլեկտիվ ուսխորհուրդների, ամբյունների, ֆակուլտետների, առանձին կուրսերի միջոցով։ Դուք ձեր լրությամբ կարող եք նպաստել մեր հայրենիքի անվտանգային սպառնալիքների մեծացմանը։ Ձեր խոսքով կարող եք մթնոլորտ փոխել և ստիպել, որպեսզի Նիկոլ Փաշինյանը հանուն իր անձնական շահերի, հանուն իր կաշվի փրկության աճուրդի չանի Հայաստանի Հանրապետության տարածքները։ Ձեզ խաբում են, թե իբր մենք դեպի արևմուտք ենք գնում և դրա գինը Ադրբեջանին արված ու արվելիք զիջումներն են։ Այդ զիջումները վերջ չեն ունենալու և ավարտվելու են հենց այստեղ, հենց Երևանում, հենց գյուղատնտեսական ագրարային համալսարանի դիմաց։ Դա ձեզ կարող է գիտաֆանտաստիկայի ոլորտից թվալ, բայց նույնը մտածում էին նաև Արցախում, ձեզ խաբում էին, որ Արցախից պրծնենք խաղաղ ենք ապրելու։ Հիմա խաղաղ է, հիմա էլ ասում են Տավուշից, այդ չորս գյուղերից ազատվենք, այդ ճանապարհներից ազատվենք, որ խաղաղության խաշմենուկ կառուցվի։ Խաբում են, սրիկայաբար խաբում են։ Սիրելի ուսանողներ, հարգելի դասախոսներ, կոչ ենք անում ձեզ ձեր տեսակետը հստակ ներկայացնել տեղի ունեցող զարգացումների վերաբերյալ և ակտիվ լինել ձեր քաղաքացիական դիրքորոշման մեջ։ Առաջարկում ենք միանալ այս մերժմանը, միանալ որպեսզի փոխել։ Սիրելի ուսանող, միացի, որ փոխել։ Միացի։ Եվ այդ դիրքորոշումները այս պահին գոնե առնվազն պետք է լինի իրենց հեջերով, իրենց դիրքորոշումներով, ֆակուլտետներով, ուսերով, որպեսզի Միացի,
ուսանողներ, բոլորի ուշադրությունը հրավիրում ենք երկրում և երկրի շուրջ ստեղծված իրավիճակի ուղղությամբ։ Հայաստանը կրկին կանգնած է տարածքային կորուստների մարտահրավերի առաջ։ Օրվա իշխանությունները, ինչպես նախկինում, այժմ էլ ասելով մի բան, երկիրը տանում են դեպի այլ ուղղությամբ։ Այս պահին վաղուց արդեն չկա քաղաքական պայքար, ընդամենը երկիրը նոր արհավիճներից փրկելու հրամայականի առջև ենք մենք կանգնած։ Երևանի պետական համալսարանի սև շենքը համարվում է Հայաստանի բուհական համակարգի ծննդավայրը։ Սիրելի ուսանողներ, այս պահին Տավուշում մեր հայրենակիցները կռիվ են տալիս Հայաստանի մասնատման հետագա գործընթացի դեմ նառնելու համար։ Բոլորիդ կոչ ենք անում տեսակետներ արտահայտել ձեր պրոֆեսորա դասախոսական ազդակազմին, դեկաններին, ամբիոններին, ռեկտորատին, պահանջել հստակ գնահատական տա ստեղծված իրավիճակին և ձեր ձայրը բարձրացնել այս ազգակործան գործընթացի դեմ հանդիպան։ Հարգելի ուսանողներ, ուսանողությունը հասարակության ամենաառաջադեմ, ամենաամբողջ, ամենանորարար, ամենապայքարող տեսակն է։ Երևանի պետական համալսարանը անգամ խորհրդային ժամանակներում եղել է հայապահպանության և Հայաստանի շահերը հետապնդելու գլխավոր օրամներից մեկը։ Երևանի պետական համալսարանի թե շատ դասախոսներ են դարձել պետական գործիչներ, թե ուսանողներ են դարձել նվիրյալ և ազգին իրենց կյանքը զոհաբերած ազատամարտիկներ։ Երևանի պետական համալսարանի հարգելի, սիրելի ուսանողներ, ինքս որպես նախկին համալսարանական ձեզ կոչ եմ անում անտարբեր չմնալ երկրի շուրջ ստեղծված իրավիճակի վերաբերյալ, ձեր ձայնը հնչեցնել, ձեր գնահատականը տալ, ձեր պահանջները ֆիքսել, հայտարարել, որ դեմ եք քաղաքության անվան տակ երկրի մասնակցմանը կտոր-կտոր թշնամու զիջելուն և ձեր բողոքի ձայնը բարձրացնեք տարվող հակապետական ու հակաազգային քաղաքականությանը։ Սիրելի ուսանողներ, առավելքան որևիցե մեկը ուսանողությունը ունի առաքելություն, ստացնելու երկրի ապագայի դրոշը, լինելու առաջադիմության ջահագիրը։ Սիրելի ուսանողներ, մեր ըստին բոլորին կոչ ենք անում ձեր գիտական ղեկավարներին, ուհի ղեկավարությանը, հարկածել տեսակետ արտահայտել, խոսել, անտարբեր չմնալ, հակառակ պարագայում մենք ստիպված լինելու արձանագրել, որ յուրաքանչյուրը զբաղվում է իր առօրեական խնդիրներով։ Մայր Հայաստան շարժումը այս օրերի փողոցներում ձեզ իրազեկում է, պայքարի կոչ է անում, որ լինեք հայրենապետ, լինեք պահանջատեր, դե լինեք ես երկրին, ապագան ձերն է, ապագան կերտողները դուք եք ապագան ղեկավարները, ապագան գիտականները, ապագան ստեղծագործողները, և հայրենիքի այս օրհասական վիճակով առավելքան որևիցե մեկին ուսանողությանը նույնպես պատասխանատվության գործոնը պետք է ստիպի սեփական տեսակետը արտահայտել և անտարբեր չմնալ այս ստեղծված իրավիճակի վերաբերյալ։ Անպայման ակտիվ եղեք և սոցցանցերում և լսարաններում և մարդկանց կոչ արեք, որ իրենց տեսակետները հայտնեն։ Անտարբերությունը ամենավատ արատն է, ոչ մեկը մեր փոխարեն մեր երկրի խնդիրները չի լուծելու և մենք իրավունք չունենք մնալ անտարբեր ու անմասն երկրորդ ստեղծված իրավիճակի վերաբերյալ։ Հարգելի ուսանողներ, այն ինչ տեղի ունենում Տավուշի մարզում և այն զիջումները, որը պարտադրվում է Հայաստանին, առաջին հերթին վերաբերում է հենց Երևանի մայրաքաղաքին։ Այդ զիջումները ներելու են նոր զիջումներին, նոր զիջումները սպառնալիք են դառնալու Հայաստանի համար,
Հայաստան մտնելու է Արցախի օրը։ Սկզբում մեզ շրջափակելու են, ապաստիտելու են լքել մեր երկիրը։ Ձեզ թող չթվա, որ եթե Հայաստանը մաքուր ճանաչված պետություն է, ուրեմն մեզ նոր ցեղասպանություն չի սպառնում, մեզ պատերազմ չի սպառնում, մեր մայրաքաղաքի անկում չի սպառնում։ Նայեք ինչ տեղի ունեցավ ու տեղի ունենում Սիրիայում, Ուկրաինայում, ուսաց ձեզ բոլորիդ համար թող դաս լինի, որ ՄԱԿ-ի կողմից կամ ճանաչված այդ թղթերի միջոցով հնարավոր չէ երկրի անվտանգություն պահել։ Երկրի անվտանգությունը դա առաջին հերթին ռազմական հաշվեկշիռն է ու դաշնակիցների առկայությունը։ Նիկոլ Փաշինյանը հնուցել է մեր հաշվեկշիռը և Հայաստանը թողել առանց մեր բնական դաշնակիցների։ Նրա դիչումները ոչ թե խաղաղություն են բերելու, այլ նոր պատերազմ, նոր կորուստներ և ընդհանրապես Երևանի անկում։ Ու որպեսզի Երևանը Ստեփանակերտի, մեր ճգնաղ Ստեփանակերտի ճակատագրին չարժանանա, ձեզանից այս պահին պահանջվում է շատ պարզ մի բան. Յուրաքանչյուր ուսանող անատապես իր էջում պետք է կարծիք արտահայտի Տավուշում տեղի ունեցող միակողմանի զիջումների վերաբերյալ։ Պետք է ասի, որ ձեմ է միակողմանի զիջմանը, ձեմ է բարվող քաղաքականությանը, որը բերում է պատերազմ, և ձեմ է, որպեսի սահմանազատման անվան տակ Հայաստանից կտոր-կտոր հատվածներ զիջվեն թշնամուն։ Սիրելի ուսանողներ, ձեր հաջորդ քայլը պետք է լինի դասախոսներից և պրոֆեսորը դասախոսական կազմից, ռեկտորատից պահանջել, որպես իրենք հստակ դիրքորոշում հայտնեն տեղի ունեցող գործընթացների վերաբերյալ։ Տավուշում սկիզբ առած պայքարը դա միայն տավուշցիներինը չէ, միայն Կիրանցի ժողովրդինը չէ, միայն ոտքի ելած մեր եկեղեցական հարգարժան ներկայացուցիչներինը չէ, դա նախ և առաջ հենց երևանցիների պայքարն է, գյումրեցիների պայքարն է, վանաձորցիների պայքարն է, բոլորիս պայքարն է, միասին ու առանցին վերցրած։ Կոչ արեք դասախոսների անպայման տեսակետներ հայտնել, հենց որ իրենք սկսում են իրենց լեկցիաները լսարաններում, որովհետև ամենագլխավոր դասը հայրենիքի անվտանգությանն է վերաբերում։ Մյուս առարկաները երկրորդական են դառնում, դրանք կարևոր կլինեն, եթե մենք կարողանանք պահել մեր պետությունը և երաշխավորել անվտանգություն։ Ում են պետք լինելու մեր դասերը, եթե դրանք չծառայեն մեր հայրենիքի հզորացմանն ու անվտանգությանը։ Մի լրեք, կոչ արեք տեսակետներ հայտնել, հստակ տեսակետներ Տավուշում տեղի ունեցող զիջումների, միակողմանի զիջումների վերաբերյալ։ Մենք ձեզ կոչ ենք անում անպայման դիրքորոշում հայտնել Տավուշում և ընդհանրապես Հայաստանում տեղի ունեցող գործընթացների վերաբերյալ։ Տավուշում սկիզբ առածը ոչ թե խաղաղություն է բերելու, այլ բերելու է նոր պատերազմ։ Սիրելի ուսանողներ, Մայր Հայաստանը կոչ է անում միանալ համընդհանուր պայքարին և ձեր հստակ տեսակետով մերժել Նիկոլի վարած քաղաքականությունը, որը ենթադրում է զիջումներ և նոր կորուստներ։ Հարգելի հայրենակիցներ, սիրելի ուսանողներ, հարգարժան դասախոսներ, ռեկտորատի հարգելի ներկայացուցիչներ, այսօր ձեզանից պահանջվում է հստակ տեսակետ հայտնել Տավուշում տեղի ունեցող իրադարձությունների, ավելի կոնկրետ միակողմանի զիջումների վերաբերյալ։ Տավուշի խնդիրը Տավուշցիներինը չէ միայն, Տավուշի խնդիրը
բոլորինս է Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացուն է։ Սիրելի ուսանողներ, ձեր սոցիալական ցանցի էջերով անպայման անհատական և խմբային տեսակետներ հայտնեք Հայաստանի միակողմանի զիջումներին։ Եթե այսօր տեղի ունենան զիջումներ Տարուշում, վաղը հերթահասնելու է Սյունիքին, Վայոց ձորին, Արարատին, Գեղարքունիքին, և ի վերջո ամբողջ Երևանին ու Հայաստանին։ Ձեզ թող չտվա, որ այս հարաբերական անդորը Երևանում երկար կարող է մնալ, եթե նույնիսկ Տավուշում ճանապարհներ ու գյուղեր հանձնվեն։ Հիշեք, ինչ եղավ Արցախում, մեկ տարի էլ չի անցել։ Մենք ձեզ այն ժամանակ ենք զգուշացնում, կոչանում, խնդրում, որ պայքարել Արցախի համար, որ այն չդատարկվի ու հետո կռիվը չմտնի Երևան։ Փաշինյանը խաբում էր, թե Արցախը հանձնելով ստանալու ենք խաղաղության դարաշրջան։ Հիմա տեսակ, թե այդ դարաշրջանը ինչպիսի տեսք ունի։ Մենք ստացել ենք 120,000 փախստականներ, ավերվաստներ, խեղված ճակատագրեր և կորսված Արցախ։ Հիմա ինքը այս զիջումների անունը դրել է խաղաղության խաշմերոք, բայց Հայաստանը դարձնելու է ոտատեղ և խաշմերուկի պալաս Թուրքիայի ու Ադրբեջանի դեպ ձեռքով։ Մենք դա պետք է թույլ չտանք ու պայքարը սկսենք հենց առաջին գյուղի համար։ Եթե մենք մեր ձայնը բարձրացնենք, հենց դա է խաղաղություն բերելու։ Խաղաղությունը միակողմանի զիջումները չեն, խաղաղություն է լինում, անվտանգություն է ապահովվում այն դեպքում, երբ որ դու ունես ռազմաքաղաքական հաշվեկշիռ, հշտամոհամարտ և ունես բնական դաշտակիցների աջակցություն։ Նիկոլ Փաշինյանը միտումնավոր զրկել է Հայաստանը դաշտակիցներից, մեզ մենակ թողել Ադրբեջանի ու Թուրքիայի դեմ, ու հիմա վախեցնում է հայ ժողովրդին, սպառնում, ահաբեկում, որտեղի կունենա պատերազմ, եթե մենք Տավուշում տարածքներ չզիջենք։ Հետո գալու է ասի, մենք պետք է զիջենք Սյունիքում, Տիգրանաշենում, Վարդենիսում, որպեսզի պատերազմ չլինի։ Հետո էլ ասելու է, ինչ կարևոր է պետություն ունենալը, կարևորը խաղաղ ապրելն է Թուրքիայի տակ։ Բայց թուրքերը չեն էլ թաքցնում, որ իրենց խնդիրը Հայաստանի Հանրապետության ոչնչացումն է։ Սիրելի ուսանողներ, ձեզանից պարզ ու հասարակ մի բան ենք խնդրում։ Ձեր տեսակետը, անհատական տեսակետը նախ հայտնել ձեր սոցիալական ցանցերի էջերում, տարածել բոլոր այն բողոքի գործողությունները, որոնք լուսաբանվում են։ Հաջորդը, ձեր ֆակուլտետում, ձեր կուրսում, ձեր ամբիոնում նախաձեռնեք կոլեկտիվ հայտարարություն, որպեսզի հնչի հստակ տեսակետ, որ դեմ ենք Տավուշում տեղի ունեցող միակողմանի զիջումներին, դեմ ենք վարվող քաղաքականությանը։ Հաջորդ քայլը, կոչ ենք անում դիմել ռեկտորատին, հստակ տեսակետ հայտնել այս սահմանազատման գործընթաց կոչվածի վերաբերյալ։ Մենք ձեզանից չենք պահանջում այս պահին քաղաքական իշխանափոխության խնդիր դնել և ստիպել, որ ռեկտորատները այդ տեսակետով հանդես գան։ այս փուլում միակ պահանջը հստակ ներկայացնել, որ դեմ եք իրականացվող միակողմանի զիջումներին։ բնականաբար հետագայում արդեն առաջ կգա ամբողջական իշխանափոխության խնդիրը, որը Հայաստանի անվտանգության ու գոյության լրջագույն երաշխիքը կարող է դառնալ։
Սիրելի ուսանողներ, ձեր լսարան մտնելուց առաջ, լեկցիաները սկսելուց առաջ, խնդրեք ու պահանջեք ձեր դասախոսներից, որպեսզի իրենք հստակ տեսակետ հայտնեն, ում են թե դեմ վարվող քաղաքականությանը Տավուշում իրականացվելիք միակողմանի զիջումների, թող հստակ տեսակետ ձևակերպեն, ջրբաժանը հենց այստեղ է, ոչ մեկս չենք կարող լռեն, ոչ մեկս չենք կարող այսպես ասած չեզոք մնալ, ոչ մեկս չենք կարող անտարբեր լինել, որովհետև վաղը Երևանում կարող է այս խնդիրները քննարկվեն արդեն, Ադրբեջանը չի էլ թաքցնում, որ իր խնդիրը ամբողջ Հայաստանն է, Փաշինյանն էլ ձեզ խաբում է, թե իբր խաղաղություն է բերելու, այդ խաղաղության տեսքը մենք արդեն արձանագրել ենք Արցախում, այ այդպիսի խաղաղություն է բերելու նա։ Հարգելի հայրենակիցներ, մենք ձեզ խնդրում ենք, յուրաքանչյուրդ իր տեղում, իր մասով, իր չափով, իր նպաստը բերի, Տավուշից սկիզբ առած պայքարին, և մենք ձեզ կոչ ենք անում, սա չդիտարկել, որպես լոգ Տավուշցիների խնդիր, Փաշինյանը հենց այդպես էլ անում է, ասում է մենք մի քանի տան հարց կլուծենք, հետո արդեն ամեն ինչ կարգին կլինի, մի քանի տան հարց չէ սա, սա նույնիսկ մի փոքր ճանապարհահատվածի հարց չէ, սա Հայաստանի անվտանգության ու գոյության խնդիրն է, մենք կոչ ենք անում ուսանողությանը ձայնը բարձրացնել և հստակ դեմ արտահայտվել միակողմանի զիջումներին, Տավուշի խնդիրը առաջին հերթին վերաբերում է Երևանցուն, Գյումրեցուն, Վանաձորցուն, Կապանցուն, հետո նոր միայն Կիրանցուն, չի կարելի հատվածական մոտեցում ցուցաբերել, հիշեք շուրնուխը, ներքին հանդը, իշխանասարը, հիշեք, որ Հայաստանի առնվազն 240 կիլոմետր օկուպացված տարածք կա, այդ օկուպացված տարածքները ուղղակի պես կարող են սեղմվել և հայտնվել Հայաստանի վզին ու խեղդել մեր պետությունը։ Սիրելի քաղաքացիներ, հարգելի ուսանողներ, բոլորիս պահանջեք, որ հստակ տեսակետ արտահայտեք Տավուշում միակողմանի զիջումների վերաբերյալ, ձեր սոցիալական էջերում, ձեր հանդիպումներում մի լրեք, հստակ տեսակետներ արտահայտեք, ստիպեք, խնդրեք, պահանջեք դասախոսներից, ղեկավար կազմից, որպեսզի իրենք էլ տեսակետ հայտնեն Տավուշում տեղի ունեցողի վերաբերյալ, սա միայն Տավուշի խնդիրը չէ, սա նույնիսկ քաղաքական խնդիր չի, առավել ևս սա կուսակցական խնդիր չի, չեք կարող ասել, թե ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, ուրեմն տեսակետ կարող եմ չհայտնել, սա քաղաքական հարց չի, սա անվտանգային և գոյութենական հարց է, հարգելի քաղաքացիներ, մի լրեք և միացեք պայքարին, ողջունում ենք ձեզ, ազդանշաններով մեզ միացողներին ողջունում ենք։ Միացիր! Բարձրացե։ Միացիր! Բարձրացե։ Միացիր!
սիրելի հայրենակիցներ, հարգելի ուսանողներ, Մայր Հայաստան ժողովրդական շարժումը այս օրերին փողոցներում է բոլորին ոչանելու միանալ իշխանության տարվող քաղաքականության դեմ համաժողովրդական ընդվզմանը։ Այս պահին Տավուշում լուծվում է հայոց պետականության ճակատագիրը, սակայն շղթայական ռեակցիայով, եթե զիջումները դառնան իրականություն, ապա շարունակվելու են դեպի Գեղարքունիք, Հայոց ձոր, Արարատ և Սյունիք։ Հարգելի ուսանողներ, սիրելի հայրենակիցներ, յուրաքանչյուրդ ձեր ուսանողական կարգավիճակով, ձեր սոցիալական միջավայրում, ձեր աշխատավայրում, ձեր ֆեյսբուքյան էջերում, ձեր տեսակետու անհամաձայնությունը հայտնեք վարվող խայտառակ ազգադավ քաղաքականությանը։ Այս իշխանությունները 6 տարվա ընթացքում արելին ընդհավեն են մի բան, զիջել են ու շարունակում են զիջել, խաբել են, խաբում են ու շարունակում են խաբել, պարտվել են, պարտվում են ու շարունակում են պարտվել։ Սիրելի հայրենակիցներ, բոլորիդ կոչ ենք անում, հարգելի ուսանողներ, ձեր միջավայրերում, ձեր լսարաններում, ձեր ավիոններում հստակ տեսակետ արձանագրել, բարձրաձայնել և անհամաձայնություն հայտնել վարվող պետականակործան քաղաքականությանը։ Հավատացեք, մեր փոխարեն ոչ մեր խնդիրները չի լուծելու, յուրաքանչյուրս ունենք պատասխանատվություն, յուրաքանչյուրս ունենք մեր անելիքը։ Սիրելի հայրենակիցներ, Մայր Հայաստան շարժումը փողոցներում այս օրերին ընդգրկելով համաքաղաքային և նաև վարձային ծածկույթ բոլորին ոտքի կանգնելու կոչ է անում անհամաձայնություն հայտնելու վարվող կործանարար քաղաքականությանը։ Հարգելի ուսանողներ, սիրելի հավաքաղաքացիներ, Մայր Հայաստան շարժումը բոլորիդ կոչ է անում անտարբեր չմնալ, անմասն չմնալ երկրի առջև ծառացած մարտահրավերների հաղթահարմանը։ յուրաքանչյուրս ունենք մեր պատասխանատվության աստիճանը։ Սիրելի հայրենակիցներ, Մայր Հայաստան շարժումը այս օրերի փողոցներում բոլորին քաղաքացիական հստակ դիտքորոշում արտահայտելու կոչ է անում։ Սիրելի հայրենակիցներ, այս պահին այս թվացյալ անդորը շատ խափուսիկ է, մինչդեռ այս պահին օրվա իշխանությունների խայտառակ թուլամորթության և դավադիր հայրենադավության պատճառով մեր հայրենիքը մասնատվում է, ծվատվում է, գնալով փոքրանում է։ ուսանողությունը հասարակության որպես ամենաամբողջ, ամենաառաջադեմ, ամենանորարար սոցիալական շերտ ունի հստակ առաքելություն լինելու առաջամարտիկը բոլոր առաջադեմ և հայրենասիրական հոսանքների ու գաղափարների։ Սիրելի ուսանողներ, հարգելի համակաղակացիներ, Մայր Հայաստան շարժումը այս պահին բոլորիդ կոչ է անում բուհական լսարաններում ձևավորել հստակ տեսակետ, արտահայտել ձեր բողոքի և ընդվզման ձայնը ընդդեմ վարվող խայտառակագույն քաղաքականության։ օրվա իշխանությունները ինչպես միշտ ասել են մի բան, այլ են լրիվ հակառակը։ Այս իշխանությունների կառավարման օրոք մենք այլևս չունենք դաշնակիցներ, մեր տեսնամիների և հակառակորդների թիմն է միայն ավելացել, Հայաստանը փաստացի մնացել է մեն միայն ակ դեմ հանդիման թուրք-ադրբեջանական ագրեսիային։ դրա համար այս պահին իրեղչուր են այլ տարբերակ, քան տեղ խաղաղության անվան տակ երկիրը տանել տարածքային զիջումների, այլ ավելի թուլացնել և դարձնել թուրք-ադրբեջանական ազդեցության տիրույթ։ այս պահին այլևս որևիցե քաղաքական գործընթաց չի կարող շատ ավելի գերակա լինել, քան հայրենիքը փրկելու և երկրին տեր կանգնելու գաղափարը։
Սիրելի հայրենակիցներ, սիրելի երիտասարդություն, այսօր Մայր Հայաստան ժողովրդական շարժման մի խումբ անդամներով նորից փողոցներում իրազեկում ենք ձեզ, տեղեկացնում, նորից փորձում հասկացնել գիտակցության մակարդակը էլ ավելի բարձրացնել, որ այս թվացյալ խաղաղությունը կործանարար ազդեցություն ունեցավ Արցախի Հանրապետության համար. Եվ Աստված մի արաստ է, որ մեր անտարբեր վերաբերմունքով հասցնենք Հայաստանի Հանրապետությունը ևս Արցախի Հանրապետության ճակատագրին։ Հիշում եք մեր Ստեփանակերտը, մեր չնաշխարիկ հայկական երկրորդ պետության մայրաքաղաքը, այսօր այնտեղ թուրքերն են։ Եվ եթե մենք շարունակենք անտարբեր ապրել յուրաքանչյուրս մեր կենցաղային հոգսերով, մեր առօրյայով, ապա հասնելու ենք նրան, որ վաղը աշխարհի տարբեր կողմերից, եթե հասցնեք փախնել, կարոտելու եք Երևանը։ Ուստի այսօր, երբ որ Կիրանցում, Ոսկեպարում մեր հայրենակիցները պայքարում են, որպեսզի Կիրանցը, Ոսկեպարը և մեր մյուս գյուղերը մնան հայկական, մենք պատրաստ ենք նրանց մասը լինել և մեր բողոքի ձայնը բարձրացնել, հատկապես մեր երիտասարդները, ովքեր հանդիսանում են յուրաքանչյուր պետության խթանը, շարժիչ ուժը, էներգիան։ Այսօր, սիրելի երիտասարդություն, երբ որ դուք մոտենում եք ձեր բուհերում, լսարաններում և սկսում եք ձեր դասախոսները սկսում են դասավանդել, ցանկալի է, որ պահանջեք դասախոսներից, որպեսզի նրանք իրենց դիրքորոշումը հստակ արտահայտեն։ Եվ ուսանողական միություններով դուք ընդհանուր հայտարարություններով հանդես գաք, սոցիալական ցանցերում ակտիվություն ցուցաբերեք և նույնիսկ հեշթեգերով ասեք, որ դեմ եք Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր գյուղի, յուրաքանչյուր քաղաքի միակողմանի հանձնումներին, թվացյալ, խախուսիկ, կործանարար խաղաղության անվան տակ։ Այս իշխանությունները 2018 թվականից ի վեր խաբում են և շարունակում են խաբել։ Մեր անտարբերությամբ կարծես մենք նրանց հանցագիցն ենք լինում։ Մենք անտարբեր լինելու իրավունք չունենք, սիրելի երիտասարդներ, վաղվա օրվա Տերը դուք եք, վաղվա Հայաստանի Հանրապետության նախագահը, ազգային ժողովի խոսնակը, տարբեր նախարարներ, ովքեր համակարգելու են անվտանգության ոլորտը, պաշտպանության ոլորտը, կրթության ոլորտը, դուք եք կերտելու ձեր ծնողների երազած ապագան և ձեր զավակների համար, ձեր ընտանիքների համար ձեր երազանքի պետությունն եք ստեղծելու։ Ուստի այսօր, հենց այսօրվա ձեր քաղաքական և ազգային դիրքորոշումից է կախված, թե վաղը ինչպիսի ճակատագրով են ապրելու ձեր ծնողները, դուք և ձեր զավակները։ Ուստի, սիրելի երիտասարդներ, ոչ ենք անում, հենց այսօր Մայր Հայաստան շարժման անդամներով փողոցներում իրազեկում ենք, հորդորում ենք, խնդրում ենք և ինչու՞ չէ, նաև պահանջում ենք ձեր ակտիվությունը և սոցիալական հարթակներում և նաև բուհերում։ Միացեք, որ փոխենք, միացեք, որ փոխենք։ Thank you.
անորմալ է։ Դուք ո՞ն եք դարձել։ Մենք կանգնել։ Անդինի հայնակիցներ, մենք շարունակում ենք մեր այցերը հյուրեր։ Այս պահին Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի դիմաց ենք եւ Ողջույն հարգելի ուսանողներ։ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի ուսանողությանը ղեկավար կազմին, ռեկտորատին ոչ ենք անում անտարբեր չմնալ տավուշում տեղի ունեցող իրադարձություններին։ Այնինչ մեզ ներկայացվում է որպես սահմանազատում և սահմանագծում խաբեություն է և չի բերելու խաղաղություն։ Տավուշում Հայաստանի իշխանություն կոչվածը գնում է միակողմանի զիջումների, որը ի վերջո հանգեցնելու է ոչ միայն Տավուշի մեր հյուսիսային հատվածի անվտանգության համակարգի փլուզմանը, այլ լուրջ սպառնալիքի առաջացնելու ամբողջ Հայաստանի համար։ Գիշեք, թե ինչ էին ասում, ավելի ճիշտ ինչ էին խափում Արցախի թեմայով։ Ասում էին Արցախում կարող ենք գնալ միակողմանի զիջումների, իջեցնելով Արցախի կարգավիճակի հետ կապված նշաձողը, և դրա դիմաց կստանանք անվտանգություն և իրավունքների պաշտպանություն։ Փաշինյանը խափում էր, թե իբր խաղաղությունը ապահովելու արցախահայության համար և նպաստելու է նրանց անվտանգության ապահովմանը։ Նրա այդ հայտարարությունից շատ չանցած Արցախը շրջափակվեց, այնուհետև դատարկվեց։ Հիմա Արցախի ճակատագիրը սպառնում է արդեն Տավուշի մարզին։ Սրանից ամիսներ առաջ մենք խոսում էինք Արցախի անվտանգության մասին։ Այս իշխանությունների վարած քաղաքականությունը բերեց նրան, որ Արցախը արդեն մոռացության է մատնվում։ Մեզ արդեն կենտրոնացնում են Տավուշի վրա և ուզում են ներկայացնել, որ դա ընդամենը 4 գյուղի խնդիր է։ Սիրելի ուսանողներ, դա 4 գյուղի խնդիր չէ, դա Երևանի հենց տնտեսագիտական համալսարանի խնդիրն է, որովհետև այդ շիճումները բերելու են նոր զիջումների, հետո սպառնան ամբողջ Հայաստանի անվտանգությանը։ Ուսանողությունից պահանջվում է անհատական և կոլեկտիվ դիրքորոշում հայտնել Տավուշում տեղի ունեցող իրադարձությունների։ Մենք խնդրում ու պահանջում ենք ձեզանից նախ սատարել կիրանցում ոտքի ելած մեր հայրենակիցներին, սատարել ձեր անհատական քայլերով, ձեր կարծիքի բարձրաձայնումով, ձեր գործողություններով։ Ուսանողությունը հիմա կարևոր խնդիր ունի։ Ձեր կուրսով, ամբիոնով, ֆակուլտետով, այնուհետև նաև ռեկտորատով հասեք նրան, որ տեսակետ հայտնեն Տավուշում տեղի ունեցող իրադարձություններին և դեմ արտահայտվեն Հայաստանի միակողմանի զիջումներին։ Նիկոլի վարած քաղաքականությունը նոր պատերազմ ու նոր կորուստներ է բերելու։
Հայաստանի հստակ դիրքորոշումը եւ ազգային շահերի պաշտպանությունը ապահովելու է խաղաղություն եւ անվտանգություն։ Անտարբեր մի մնացեք Դավուշում տեղի ունեցող եւ սպասվող զարգացումներին։ Շատ կարեւոր է, որպեսզի դուք ձեր դասախոսներին դիմեք եւ պահանջեք, որպեսզի նրանք հստակ դիրքորոշում արտահայտեն տեղի ունեցող զիջումների կապակցությամբ։ Չպետք է անտարբեր ու չեզոք մարդ մնա։ Սա այն հարցը չէ, որ իշխանության կամ կուսակցության շահ սպասարկի։ Սա անդիմություն իշխանություն պայքար չէ, սա հանուն հայրենիքի մղվող պայքար է, եւ այդ պայքարում ոչ մեկ չի կարող անտարբեր ու չեզոք մնալ։ Սիրելի ուսանողներ, մենք ձեզ կոչ ենք անում, դիմեք դասախոսներին, խնդրեք, որպեսզի նրանք հստակ դիրքորոշում արտահայտեն Դավուշում տեղի ունեցող միակողմանի զիջումների կապակցությամբ։ Դա սահմանազատում չէ, դա խաղաղության ակցիա չէ, դա Հայաստանի միակողմանի զիջումն է, որը սպառնալու է հետագայում արդեն Սյունիքին, Գեղարքունիքին ու ամբողջ Հայաստանին։ Սա միայն Դավուշցու պայքարը չէ, սա բոլորիս պայքարն է, եւ այդ պայքարում կարևոր դեր ունի ուսանողությունը։ Միացեք մեր այս պայքարին, միացեք ձեր դիրքորոշումը հայտնելով, սոցիալական ցանցերում ակտիվանալով, գործողություններ իրականացնելով եւ դասախոսներին, ռեկտորատին ստիպելով, որ նրանք հստակ տեսակետ հայտնեն։ Սիրելի ուսանողներ, անտարբեր մի մնացեք, դուք Տիրախի առաջին հատվածում եք, հիշեք ինչի հանգեցրեց Նիկոլ Փաշինյանի այսպես կոչված խաղաղասիրական ծրագիրը։ Նա բերեց պատերազմ ու հազարավոր զոհեր, զոհերի ճնշող մեծամասնությունը երիտասարդություններ։ Անտարբեր մի մնացեք Դավուշին, անտարբեր մի մնացեք Սյունիքին, անտարբեր մի մնացեք Երևանին, անտարբեր մի մնացեք ձեր ընտանիքներին։ Մենք ձեզ կոչ ենք անում անպայման դիրքորոշում հայտնել եւ հստակ մերժել բարվող քաղաքականությունը, մերժել Նիկոլ Փաշինյանի պատերազմաբեր ու դեպի պարտություն տանող քաղաքականությունը։ Միացի որ փոխել, միացի որ փոխել, միացի որ փոխել, միացի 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 Սիրելի ուսանողներ, այսպես որ նայում եք, բոլորը շատ սիրուն, խնաված, պոզիտիվ, ժպտերես, այդ ամեն ինչը պահել, պահպանել է պետք։ Պետք չէ թույլ տալ, որ արհավիրքը հասնի Երևան։ Արցախի կորուստից հետո տարածքային կորուստների սպառնալիքը թակում է մեր դուռը։ Օրվա իշխանությունները պատրաստ են ցանկացած արտաքին ճշտամու պահանջ կատարել, միայն թե շարունակեր մնալ իրենց կաբինետներում։ Սիրելի ուսանողներ, ապագան կերտողները դուք եք, ապագայի պատասխանատվություն կրողները դուք եք, մենք բոլոր այստեղ կանգնածներս նախկին և ներկա ուսանողներ ենք։ Հայոց պետականությունը կանգնած է շատ լուրջ սպառնալիքի առաջ, ուսանողությունը իրավունք չունի անտարբեր լինել, սակայն մենք լավատես ենք ու լիահույս, որ վճռական պահին դուք ասելու եք ձեր խոսքը ձեր դասախոսներին, ամբիոնի վարիչներին, ռեկտորատին, հարկադրելու եք տեսակետ արտահայտել, անհամաձայնություն և ընդվզում արտահայտել օրվա իշխանությունների վարվող խայտառակ ազգակործան քաղաքականության դեմ։ Հավատացեք, չկան այլ մարդիկ, որոնք պետք է լուծեն այս պետության խնդիրները։ Ձեզանից յուրաքանչյուրը ունի պատասխանատվության իր բաժինը, անկախ ձեր քաղաքական նախասիրություններից, համակրանքներից, հակակրանքներից, վերապահումներից,
մենք բոլորս ունենք մեր քաղաքացիական պարտքը, որպես հայ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, դեր կանգնել մեր պետությանը, հստակ տեսակետ արտահայտել մեր պետականությանը սպառնացող անվտանգային մարտահրավերների առաջ։ Անցնող 6 տարում մեր երկիրը ունեցել է միայն պարտություններ, տարածքային կորուստներ, զոհեր, գերիներ և թշնամու առաջ նվաստացած երկրի ղեկավար։ Այժմ այդ խայտառակ ընթացքը շարունակվում է և մենք չունենք այլ տարբերակ, քան դեմ առնել այս ամենի, կասեցնել այս անկման ընթացքը, դեր կանգնել պետությանը, ցույց տալ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները դեր են իրենց պետությանը, ստանձնում են պատասխանատվություն և անելու են ամեն ինչ, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը շարունակի իր գոյությունը և դառնա ձեզանից յուրաքանչյուրի ապագա ապրելու վայրը։ Սիրելի ուսանողներ, Մայր Հայաստան շարժումը բոլորիդ կոչ է անում անտարբեր չմնալ, տեսակետ արտահայտել հակառակ պարագայում, դուք մի օր առավոտյան ձեր սմարթֆոնների մեջ կկարդաք այնպիսի լուր, որը ձեզ բոլորիդ կցնցի, բոլորդ կարծես թե չեք հավատում, մտածում եք թե պատերազմ են եղավ, անցավ, վերջացավ, բայց այդպես չէ, ճշտամու ախորժակը բացվել է և մենք ունենք կամակատար, թուլամորթ իշխանություններ, որոնք պատրաստ են հայոց պետականությունը ծնկի բերել, բոլորիդ խաբել, մանիպուլացնել, ասել մի բան, անել լրիվ նրա հակառակը։ Եթե դուք գտնում եք, որ այդ ամեն ինչը ձեզ համար նորմալ է, ոչ մի խնդիր, բայց վստահ ենք, յուրաքանչյուրը տեր, ձեր հոգու խորքում դիտակցում եք, որ Հայաստանը ունի շատ թուլամորթ ղեկավարություն և այս ղեկավարության պայմաններում Հայաստանը չունի հզոր ապագա։ Սիրելի ուսանողներ, վերստի կոչ ենք անում, տեր լինել Հայաստանի Հանրապետությանը, ստանձնել պատասխանատվության սեփական չափաբաժինը, որպես ուսյալ մարդիկ, որպես լուսավոր մարդիկ, որպես ապագան կերտող մարդիկ, որպես երկրի ապագա ղեկավարներ, գիտնականներ, երկրի ապագա որոշում կայացնողներ, դուք, մենք բոլորս ունենք հստակ պատասխանատվություն և անելիք, մեր փոխարեն ոչ ոք մեր երկրի համար չի պայքարելու, Հայաստանի Հանրապետությունը ունի յուրաքանչյուրիս խնամքի ու հոգացության ու ազնասողության կարիքը։ Սիրելի ուսանողներ, ձեր սոցիալական ցանցերի էջերում, ձեր քննարկումների ժամանակ, ձեր հավաքույտներում հստակ տեսակետ արտահայտեք, պահանջեք դադարեցնել այս խայտառակ ընթացքը հակառակ պարագայում, որևիցե մեկը մեր փոխարեն մեր երկիրը չի դարձնելու ավելի լավը։ Հարգելի ուսանողներ, դուք հիմա դուրս եք գալիս ձեր լսարաններից և շարժվում եք մեկը տուն, մեկը դիշոր այլ վայր, պատկերացրեք, որ թուրքական զորքը կանգնած լինի ձեր այս բուհի շենքից 100-200 մետր հեռավորության վրա, կիրանցում այսպես կոչված սահմանազատումը և սահմանագծումը ենթադրում է, որ կիրանցի դպրոցից 100-200 մետր հեռավորության վրա կանգնած է լինելու ադրբեջանական զորքը։ Նիկոլը խաբում է, թե իբր դրանք սահմանապահներ են լինելու և ամեն ինչ խաղաղ է լինելու։ Դե մոտավորապես այնպես, ինչպես որ խաղաղ եղավ Արցախում, անտարբեր մի մնացեք, այս պահին Երևանը պետք է երա Տավուշում տեղի ունեցող իրադարձությունների կապակցությամբ։ Սկզբի համար ձեզանից պահանջվում է կուրսով, ամբյունով, ֆակուլտետով հստակ դիրքորոշում հայտնել և մերժել Նիկոլ Փաշինյանի միակողմանի զիջման քաղաքականությունը, որը բերելու է պատերազմ, այլ չի հանգեցնելու խաղաղության։ Իրական խաղաղությունը և անվտանգությունը մեր շահերի պաշտպանությունը պետք է լինի, այլ ոչ թե թուրքական ու ադրբեջանական օրակարգի սպասարկումը։ Մենք ձեզ կոչ ենք անում միանալ պայքարին և հստակ դիրքորոշում հայտնել։ Միացի! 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 Միացի!
հարազատներ, մայր Հայաստան ժողովրդական շարժման անդամներով ձեր ուշադրությունն ենք հրավիրում այսօր Հայաստանի Հանրապետության շուրջ ստեղծված իրավիճակի վրա։ Մի եղեք անտարբեր, դուք եք վաղվա Հայաստանի տերը, շարժիչ ուժը, խթանը։ Սիրելի երիտասարդներ, դուք մեր պետությանը, ձեր ընտանիքներին և մեզ բոլորիս պետք եք կենդանի, ողջ, առողջ, որպեսզի չլինեք 2020 թվականին այդ ռազմական ագրեսիայի հետևանքով հաշմված դարձածների շարքում, որպեսզի մենք չսկանք ձեր մահը, որպեսզի ձեր ծնողները, ձեր հարազատները և մենք ձեր չփտրենք նեխած մեշոքների, ինչպես ասել է պարկերի մեջ ու այդպես էլ չգտնենք։ Սիրելի երիտասարդներ, մի եղեք անտարբեր, դուք ձեր կյանքով կերտելու եք Հայաստանի Հանրապետության վաղվա օրը։ Անտարբեր լինելով մենք կորցրեցինք Արցախը, Արցախի Հանրապետությունում այսօր մեր թշնամու Փալաստն է ծածանվում, որպես դրոշ անունը դրել են, բայց եթե դուք այսօր սոցիալական ցանցերում, ակադեմիական հարթակներում, ձեր դասախոսական կազմից պահանջեք հստակ դիրքորոշում, եւ դուք էլ ուսանողական միավորումներով հստակ հայտարարություններով հանդես գաք, սոցիալական ցանցերը հեշթեգեք հայրենիքիս կործանմանը դեմ եմ միակողմանիմ զիջումներին, կեղծ, կործանարար, հայրենիք և պետություն կազմականդող խաղաղությանը դեմ եմ հեշթեգներով և ավելի կարևոր հեշթեգներով, որ դուք ինքներդ կարող եք գրել, ապա հավատացեք, դուք ստեղծելու եք ձեր վաղվա օրը, ստեղծելու եք այն ապագան, որի համար ձեր ծնողները յուրաքանչյուրը մի դժվարություն, մի քանի դժվարություն հաղթահարելով ձեզ հասցրել են այսօր բան, այս կրթությունը իշատ ձեզ, ձեր ընտանիքների և մեր հայրենիքի լինելիության օգտագործեք, դուք Հայաստանի Հանրապետությանը պետք է կենդանի, այնպես արեք, որ կենդանի մնանք և ապրենք մեր արժանապատիվ հայրենիքում, որը լինի անվտանգ, ազգային և ուղղակի բարեկամական, ինչպես ասում են, արժանապատվություն ունեցող պետություն ունենանք։ Մի եղեք անտարբեր, ինքներդ կերտեք մեր հայրենիքը, անտարբերությամբ մեր երիտասարդության մահը, կործան գերի ընկնելը, հաշմանդամ դառնալը և կորչելը այսօր սկում ենք բոլորս, բայց եթե պայքարենք, պայքարելու արդյունքում վստահեցնում եմ, որ հաղթելու ենք և ունենալու ենք անկախ և պաշտպանված Հայաստանի Հանրապետություն։ Միացեք, որ փոխենք, միացեք, որ այս խայտառակ իրավիճակը վերածենք արժանապատվության պայքարի, հայոց ազգային արժանապատվության վերականգնման պայքարի, և հենց ձեր առաջին քայլով դուք դնելու եք այդ պայքարի սկիզբը։ Միացեք, որ փոխենք։ Thank you.
Հարգելի ուսանողներ, Պրոֆեսորա դասախոսական կազմի հարգելի անդամներ, այնինչ այսօր տեղի ունենում Տավուշի մարզում, դա միայն այդ հատվածի խնդիրը չէ, դա Հայաստանի Հանրապետության և մեր երկրի անվտանգության խնդիրն է. Հայաստանի իշխանություն կոչվածը խափում է, թե իբր բերում է խաղաղություն և անվտանգություն. Նրանք մեզ դեմագոգիա են անում, ասում են ոչ թե 4 գյուղ ենք սիջում, այլ 4 գյուղ ենք ստանում, որովհետև ստանում ենք թշնամուս մի թղթի կտոր կամ երաշտիքի նման մի բան, որը դրանից հետո չեն արձակվելու. Դա խաբեություն է, քանի որ նույնը նրանք ասում էին նաև Արցախի հետ կապված. Ասում են Արցախում գնանք սիջումների և կստանանք խաղաղության դարաշրջան. Ասում էին, որ եթե Արցախում նշաձողի կարգավիճակի հետ իջեցում լինի, ապա Արցախը կլինի խաղաղ, անվտանգ ու պաշտպանված. Այսօր մենք Արցախը կորցրել ենք, 120,000 մեր հայրենակից դարձել է փախստական. Հիմա նույնը ասում են Տավուշի հետ կապված, արդեն Արցախը մոռացել են. Արցախի անունը տալը սրանց մոտ արդեն դարձել է վտանգի նշան, վախի նշան, և նրանք Արցախից խուսափում են այնպես, ինչպես Սատանան խունկից. Հիմա ասում են Տավուշում գնանք զիջումների, Կիրանցի դպրոցականներին թողնենք Թուրքից 100 մետր հեռու, ոչ ստանանք խաղաղություն, խափում են, որովհետև Թուրքը չի էլ թաքցնում, որ դրանից հետո պահանջելու է Տիգրանաշենը, Հայաստանը Իրանին կապող միջպետական ճանապարհահատվածը, ու նոր զիջումները պահանջելու գեղարքունիքում, Վայոց ձորում և ի վերջո Երևանում. Ուսանողությունից պահանջվում է հստակ տեսակետ հայտնել, չլռել և մերժել միակողմանի զիջումները, որ իրականացվում է Ադրբեջանի թելադրանքով Հայաստանի իշխանություն կոչվածի կողմից. Սիրելի ուսանողներ, լսարաններում պահանջեք, որպեսի դասախոսները իրենց տեսակետը հայտնեն Տավուշում տեղի ունեցող իրադարձությանը. Դուք որպես անհատներ և ֆակուլտետի ուսանողներ միասնական տեսակետ հայտնեք և մերժեք Տավուշում միակողմանի զիջումները, քանի որ հակառակ պարագայով այդ զիջումները հասնելու են մինչև Երևան, մինչև պետական համալսարան. Եթե այսօր դուք դա չեք պատկերացնում, հարցրեք արցախցիներից, այսօր Ստեփանակերտն ընկած է, Ադրբեջանը չի թաքցնում, որ աչք ունի Երևանի վրա. Դուք մի կարծեք, որ Տավուշում պայքարի հելացները զուտ իրենց գյուղի համար պիտի պայքարեն. Տավուշում այսօր կռիվ են տալիս Երևանի համար, միթե դա պարզ չէ, ձեզանից հիմա շատ պարզ, հասարակ, այսպես ասած անշարժ գործ է պահանջվում. Անհատական և կոլեկտիվ տեսակետ հայտնեք և մերժեք Տավուշում իրականացվող միակողմանի զիջումները. Խնդրեք ու պահանջեք ռեկտորատից, դեկանատից, ամբիոններից, որ իրենք էլ դիրքորոշում հայտնեն. Սա այնպես չի, որ մենք քաղաքականությամբ չենք զբաղվում և վերջ, տեսակետ կարող ենք չհայտնել. Այդպիսի հնարավորություն հիմա չկա. Տեսակետ չհայտնողը հանցակից ու մեղսակից է դառնում. Տեսակետ չհայտնողը մեծ մեղք է գործում. Տեսակետ չհայտնելը, անտարբեր մնալը ամենամեծ արատներից է, հատկապես այն պահին,
Երբ Հայաստանն ու Երևանն են գտնվում վտանգի տակ, Տավուշում են ինչ եղավ, շղթայական ռեակցիայով բերելու են Երևանին. Սա իրական խաղաղություն չէ, սա իրական պատերազմ է, որ բերում է Նիկոլը Հայաստանի գլխին, անուն իր կաշվի փրկության։ Այս ամենը կասեցնելու համար պետք է դադարեցնել միակողմանի զիջումների քաղաքականությունը, բանակցել մեր իրական ու բնական դաշտակիցների հետ, նպաստել Հայաստանի հանրության միասնականությանը և համատեղ ուժերով պայքարել մեր ամեն մի թիզ հողի համար։ Իրական խաղաղությունը հնարավոր է, եթե ամբողջ ժողովուրդը ոտքի կանգնի, ամբողջ աշխարհը կտեսնի, որ մեր ժողովուրդը պատրաստ է ևս մեկ անգամ 100 տարի անց նոր ցեղասպանության ենթարկվել։ Նիկոլի վարած քաղաքականությունը նոր ցեղասպանություն է բերում։ Մենք պարտավոր ենք մեր տեսակետը հայտնել Տավուշում տեղի ունեցող իրադարձության վերաբերյալ։ Առանձին վերցրած ձեր սոցիալական ցանցի էջերով, կուրսի անունից, ֆակուլտետի անունից, ռեկտորատի անունից անհրաժեշտ է հայտարարություն տարածել, որ մերժում եք ու դեմ եք վարվող քաղաքականությանը, որ դեմ եք միակողմանի զիջումներին, անկապ ձեր ուսակցական պատկանելությունից, անկախ ձեր համակրանքից ու հակակրանքից, պետք է տեսակետ հայտնեք և մերժեք միակողմանի զիջումների քաղաքականությունը։ Այնինչ այսօր տեղի է ունենում Տավուշում, շատ կարճ ժամանակ անց չոքելու է բոլորից դրան առաջ։ Այսօր Տավուշում վճռվում է Հայաստանի ճակատագիրը, բայց մենք շատ ավելի ծանր վիճակում ենք, քան ենթադրենք նույնիսկ մեկ տարի առաջ, որովհետև այն ժամանակ գոնե ձևական, գոնե ֆորմալ, գոնե ժողովրդի առումով մենք ունեինք Արցախ, որը դառնում էր մեր անվտանգության վահաններից մեկը։ Մեզ խաբեցին, դերեցին այնպիսի քաղաքականություն, որի արդյունքում Արցախն ընկավ։ Արցախը ընկնելուց հետո հիմա հերթը հասել է Հայաստանին, դա որևէ պարագայով չի կարելի թույլ տալ, որովհետև Տավուշում տեղի ունեցողը առաջին հերթին վերաբերում է երևանցուն ու առաջին հերթին վերաբերում է ուսանողին, երիտասարդությանը, որովհետև քաղաքական գործիչների և իշխանության կոչվածի բարած քաղաքականության զոհը առաջինը դառնում է երիտասարդությունը, ցավոք սրտի երիտասարդությունը։ Նայեք Եռաբլուրին, Նիկոլը եթե աջ ապահովել է, ապա միայն Եռաբլուրի ինտլայման տեսքով։ Մնացած հարցում կորուստներ, զիջումներ, պարտություններ, զոհեր։ Սիրելի ուսանողներ, ձեզանից այս պահին գոնե Մայր Հայաստանը խնդրում ու պահանջում է հստակ դիրքորոշում արտահայտել Տավուշում տեղի ունեցող իրադարձության կապակցությամբ։ Ձեր Facebook-յան էջում կամ Instagram-ում կամ այլ սոցիալական ցանցերում գրեք «դեմ եմ Տավուշում տեղի ունեցող միակողմանի զիջումներին»։ Հաջորդ քայլը, դիմեք ձեր դասախոսներին, ռեկտորատին, դեկանատին, ասեք հստակ տեսակետ հայտնեք, արդեն կուրսով, ֆակուլտետով, ամբիոնով, կոլեկտիվ տեսակետ ուսանողության և բուհի անունից, որ մերժում եք Տավուշում իրականացվող միակողմանի զիջումները։ Ձեզանից, դրանից ավել այս պահին գոնե
ոչինչ չի պահանջվում։ Մենք չենք ասում բարձացեք բարիկադներին։ Մենք ասում ենք, որպեսզի պատերազմի խրամատներում չհայտնվեք, որպեսզի մեր երկրում իրական խաղաղություն տիրի, մենք պետք է քաղաքական առումով մերժենք գործող քաղաքականությունը, մերժենք Տավուշում միակողմանի զիջումները, որ վաղ արդեն մեր տներից ստիպած չլինենք փախչել այնպես, ինչպես արցախցիները։ Եթե դա ձեզ շատ հեռու է թվում, ապա դուք չարաչար սխալվում եք։ Մենք պետք է կարողանանք մեր միասնական ջանքերով, մեր միասնական մերժումով, մեր միասնական գործողություններով հասնենք իրական խաղաղության և անվտանգության։ Սիրելի ուսանողներ, միացիր, որ փոխենք այս իրավիճակը, միացիր, որ կանգնեցնենք այս կործանարար ընթացքը, միացիր, որ փոխենք, միացիր, որ փոխենք, միացիր, որ փոխենք, միացիր, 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 միացիր։ Հարգելի ուսանողներ, Մայր Հայաստանը խնդրում և պահանջում է ձեզանից, մեր հարգարժան դասախոսներից, բուհի ղեկավարությունից հստակ տեսակետ հայտնել իրականացվող միակողմանի զիջումների վերաբերյալ։ Այն, ինչ տեղի ունենում Տավուշում, նա միայն տավուշցիների խնդիրը չէ, նա առաջին հերթին երևանցիների, գյումրեցիների, սյունեցիների և ամբողջ Հայաստանի քաղաքացիների խնդիրն է։ Եթե մենք մտածում ենք, որ Արցախի ճակատագրից հնարավոր է լինելու խուսափել, եթե միակողմանի զիջումների գնանք, ապա չարաչար սխալվում ենք։ Այն, ինչ տեղ ունեցավ Արցախում, սպառնում է Հայաստանին։ Դուք չեք կարող անտարբեր մնալ։ Շատ լավ է, որ դասեր եք սովորում, լեկցիաներ եք լսում, ձեզ դասախոսները նոր գիտելիքներ են հաղորդում, բայց թիմ մեկ գիտելիքը պետականությանը վերաբերող գիտելիքն է, իսկ որպեսզի դուք լինեք նաև քաղաքացի, պետք է տեր կանգնեք պետականությանը։ Այս պահին ձեզանից պահանջվում է անհատական ու կոլեկտիվ տեսակետ հայտնել և մերժել Տավուշում իրականացվող միակողմանի զիջումները։ Գրեք ձեր սոցիալական ցանցի էջերում, որ դեմ եք միակողմանի զիջումներին, դեմ եք վարվող քաղաքականությանը, դեմ եք և մերժում եք Հայաստանի ճանապարհները կտրելուն։ Հետո արդեն անցեք հաջորդ քայլին, ձեր կուրսին, ֆակուլտետին առաջարկեք, որ միասնական հայտարարություն ընդունեն, հստակ տեսակետ ներկայացնելով, որ դեմ եք Տավուշում իրականացվող միակողմանի զիջումներին։ Հետո անցեք մյուս քայլին, արդեն ֆակուլտետի ղեկավարությանը, ռեկտորատին, ասեք եկեք, մենք ոչ թե քաղաքական, իշխանական հարց դնենք, այլ գոնե այս պահին հստակ բուհի անունից ասեք, որ մերժում եք Հայաստանի կողմից իրականացվող միակողմանի զիջումները։ Ձեզանից հիմա այլ բան չի պահանջվում, դուք ընդամենը գրելու եք և տարածելու, որ մայր բուհը, այսինչ ֆակուլտետը, այսինչ ամբիոնը, այսինչ կուրսը կամ այսինչ կուրսի այսինչ ուսանողները դեմ են Հայաստանի միակողմանի զիջումներին։ Սիրելի ուսանողներ, վաղը, որ սա կռիվ բերի, իսկ այս իշխանությունը կռիվ է բերում, հենց ձեզ են ուղարկելու առաջին շարքեր, երիտասարդությանն են սրանք պարկասնում հողի տակ, մի թույլ տվեք, որպեսզի դա տեղի ունենա։ Դրա համար մենք ձեզ չենք կոչանում ելնել բարիկադների վրա, չգիտեմ քարկոցել, բախումների գնալ, մենք ձեզանից ընդամենը պահանջում ենք հստակ դիրքորոշում արտահայտել, գոնե ձեր էջում, ձեր հեռախոսների մեջ, ձեր ընկերների շրջանում գրեք, որ դեմ ենք Տավուշում իրականացվող զիջումներին, որովհետև այն զիջումները, որ արվում են, մոտավորապես պատկերացրեք
Իրանցում կա դպրոց։ Այդ դպրոցից 100-200 մետր հետո արդեն կանգնելու է ադրբեջանական զորքը։ Դուք ձեզ ու ձեր երեխաներին ուղարկեիք այդ դպրոցում սովորելու։ Սա է իրականացվում խաղաղության անվան տակ։ Դուք ընդամենը ձեր քլիքերով, մատերի տկտկոցներով կարող եք նպաստել հայրենիքի անվտանգությանը և խաղաղությանը։ Սիրելի ուսանողներ, երեխեք ջան, մենք էլ ենք ուսանող եղել, դասախոսել ենք եղել, հիմա ստիպած զբաղվում ենք այս գործով, որպեսզի անվտանգությունը ապահովվի։ Դուք ձեր կուրսով, ձեր ֆակուլտետով ընդամենը գրեք, եթե մեջներդ կա մարդիկ, որ ասում են չէ, իշխանություն, ընդդիմություն, պայքարի մեջ չեք մտնում, խնդիր չկա, ընդամենը գրելու եք, թե մենք Տավուշում իրականացվող միակողմանի զիջումներին և հասցեք նրան ինքնակազմակերպվեք, հասցեք այն բանին, որ արդեն ամբյոնի, ֆակուլտետի ու ամբողջ բուհի անունից հայտարարություն տարածվի, որ դեմ եք միակողմանի զիջումներին, որովհետև դա ոչ թե խաղաղություն, այլ պատերազմ է բերում, դա ոչ թե անվտանգություն, այլ նոր ողբերգություն է բերում, դա ոչ թե հանգիստ կյանք, այլ նոր զոհեր է բերում։ Նիկոլ Փաշինյանը ամբողջությամբ սպասարկում է Թուրքիայի ու Ադրբեջանի օրակարգը։ Նա դա անում է իր անձնական շահերից ելնելով։ Ինքը գիտի, որ եթե Հայաստանը մնաց, ապա այդ Հայաստանում անպայման իշխանապողություն է լինելու։ Հենց որ իշխանապողություն եղավ, ինքը անպայման դատվելու է, ընկնելու է Սահակաշվիլու օրը։ Նա հենց այդ հեռանկարից է խոսապում ու Հայաստանը դրել է կարապնարանի տակ։ Դրա համար մենք առաջարկում ենք հումանիտար միջանց տրամադրել և հնարավորություն տալ, որ ԿՊԿ-ն լքի Հայաստանի իշխանական համակարգը, դրանով համիրենք կփրկվեն, համփրկվելու շանս կստանա Հայաստանը։ Ուսանողությունից պահանջվում է հստակ տեսակետ հայտնել, նշելով, որ դեմ են Տավուշում իրականացվող միակողմանի զիջումներին, որովհետև Տավուշում իրականացվող այսպես կոչված սահմանազատումը նշանակելու է, որ այս շենքից մինչև այդ փողոցի հատվածը այդ հեռավորության վրա է լինելու Կիրանցի դպրոցն ու ադրբեջանական բանակը։ Դուք ձեր երեխեքին կուղարկեիք այդ դպրոց։ Չէի կուղարկի։ Ինչ եք մտածում, որ Կիրանցիները այդ նույն քալին չեն գնալու։ Եվ մենք ոչ մեկը չենք կարողանալու մեղադրել նրանց, երբ որ լքեն նրանք իրենց տները։ Ու որպեսզի դա տեղի չունենա, մենք պետք է դեմ արտահայտվենք այդ միակողմանի զիջումների։ Իրական խաղաղությունը, իրական սահմանազատումը չի տեղի ունենում առանձին հատվածում։ Դրա համար ընդհանուր համաձայնեցված քարտեզ է պետք, միջնորդ ու երաշխավոր է պետք։ Հակառակ դեպքում Ադրբեջանը առընդհատ պահանջելու է, Փաշինյանը առընդհատ զիջելու է, ու այդ զիջումները հասնելու են մինչև Երևան։ Մենք բոլորս մեր խաղաղ կյանքի գոնե 5 րոպեանոց հատվածը պետք է նվիրենք մեր երկրի պաշտպանությանը։ Ձեզանից ոչ մի բան չի գնում, հենց հիմա վերցնել հեռախոսը, ձեր սոցիալական ցանցում գրել, որ դեմ եմ լինելով այսինչ բուհի, այսինչ կուրսի ուսանող, դեմ եմ Հայաստանի կողմից Տավուշում իրականացվող միակողմանի զիջումներին։ Մի քիչ ավելի համարձակները կարող են գրել նաև, որ աջակցում եմ Կիրանցից սկիզբ առած պայքարին։ Այլ ավելի համարձակները կարող են արդեն գրել, որ դեմ են Փաշինյանի վարած քաղաքականությանը, թե ներքին, թե արտաքին, բայց սկզբի համար, որպես անհատներ, որպես ֆակուլտետի ներկայացուցիչներ, որպես այս կամ այն ամբյոնի ներկայացուցիչներ, ընդունեք պարզ մի հայտարարություն, որ դեմ եք Տավուշում իրականացվող միակողմանի զիջումներին։ Ձեր այդ քայլով դուք կնպաստեք
համապատասխան մտնոլորտի ձևավորմանը։ Մենք ձեզ չենք առաջարկում ելնել բարիկադների վրա, քարերով ջարդու փշրանել այս կամ այն շենքը։ Մենք ձեզ առաջարկում ենք ընդամենը Հայաստանի Հանրապետության քաղաքացու պարզ և պահանջվող հասարակ դիրքորոշում հայտնել և ներկայացնել ձեր տեսակետը Տավուշում իրականացվող իրադարձության վերաբերյալ։ Միացեք, որ փոխենք։ Միացեք, որ փոխենք։ Միացեք, որ փոխենք։ Երկիր այս վիճակին, որ հասել է, Թուրքի առաջ ծնկի եկածել, շանտաժով, առանց սահմանագծման կտոր, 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 տալիս ենք, որ կռիվ չլի, երաշխիք էլ չկա, որ չի շարունակվել, տալով պատերազմ կանխը լինում ասցես։ Մանուկ ջան, պարոն Սուրքյասյան, մենք լավ հիշեցիք, չէ՞, մենք կարծում եմ մենք այն ժամանակի հիմա էլ չէ, որակավորումներից դիզերտում ենք, չես որակում չկվեցիք, ծնկի հիմա ձեր արտահայտությունները լավ, դուք համարում եք, որ ծնկի եկած չենք, լավ, շատ արժանապատվի լավ վիճակում եք, դուք չէ, երկիրը։ Մենք խնդիրներ ունենք, ունեցել ենք, ունենք ու ունենալու ենք, անխնդիր վիճակ գոյություն չունի բոլոր ժամանակներում, բոլոր երկրներում։ Մի քիչ փիլիսոփայական բան եմ ասում, չէ, ասեք հիմա ես ինչ ասեմ։ Հիմա այս հիվավիճակի վերաբերյալ ներողություն, հասկացաք, հիմա լրագրող եք, թե ցավը որ չեք ճանաչում, լրագրող։ Չէ, ես ճանաչում եմ, բայց ոչ որպես լրագրող։ Հասկանալի է։ Դրա համար ցանկացած լրագրող է, ես միշտ պատրաստ եմ զրուցել։ Ախր ես չեմ ուզում ձեր հետ կիսվել ու դիրքորոշել։ Այդպես։ Պահում եք ձեր համար, ձեր տանը։ Բա ձեր դիրքորոշում։ Ձեր տանը պահեք։ Չէ, մեր տանը չեք կարող պահեք։ Բայց ձեզ ինչ որտեղ են պահում։ Այսինքն, ոնց է իմ տուն մտնում, ինչ է իմ տան ներսի ծառիշվածքի մեջ խորանում։ Լավ, լավ, պարոն Մարան։ Չէ, եկեք հարգալից։ Որոշումը, որը գծերը։ Ես չեմ ասում։ Դուք անցած, ես մի պահում եք ձեր տանը որնա, դա ի՞նչ արտահայտություն։ Ասում չի կարելի այս երկրի։ Չէ, պարոն Թևանյան, ես ձեզ շատ լավ ճանաչում եմ։ Խնդրում եմ, մենք ձեզ հարգալից ասացինք։ Խնդրում եմ զերծ մնացեք ու ասեք, որ վրիպեցիք, որ ասացիք պահում եք ձեր տանը։ Ես ուզենալ, որ դուք տեսակետ հայտնեք։ Ես տանը չեմ, ես այն տեսակն եմ մարդկային, որ գիտեք, ոչ մի բան։ Ձեր տեսակետը։ Բան չէ, իմ տեսակետը մամուլի իմ հարցազրույցները կարդացեք իմանաք։ Իսկ որ չկա ընդհանուր արմամբ, ձեր համար նորմալ է, լավ ասում։ Ո՞վ ասում, որ լավ է։ Շատ լավ։ Ասացի, որ ձեր համար լավ չի։ Եվ ձեր դիրքորոշումը, քայլը դրսևորումը, որ լավ չի պարունդում այն։ Ես շատ ցավում եմ, որ մենք հիմա ասենց մեր այս պայը տեսնում եք, չէ՞, որտեղ եք ինձ բռնացրել։ Չէ, չենք բռնացրել, մենք շատ ճիշտ ենք անում, հանդիպել ենք, ես չի որ նախապես գիտենք, որ դուք դուք եք։ Ուրեմն բացալ պատասխանում եմ։ Իմ դիրքորոշումը ամեն մարդ իրագործը լավ անի։ Ես ինչպես միշտ եղել եմ համասարանական, շարունակում եմ մնալ ու ամենամեծ ծառայությունը որպես համասարանական իմ Բայց Ստեփանակերտի համասարանականները ինչ անեն։ Չեն կարող, չէ՞, իրանք։ Պարոն Մարյան, որ մենք դուրս ենք եկել պայքարի, այն ժամանակ էլ խնդիր էր կային, չէ՞, հենց այնպես չենք։ Հա, հա, հա։ Հիմա ո՞նց եք դու այդ ժամանակի համար մեր խնդիրները լուծվել են, թե շատացել են։ Լիքը խնդիրներ լուծվել են, դեռ լիքը խնդիրներ էլ կա, որ պիտի լուծենք։ 6 տարուց 4-ում պատերազմ ա եղել, կորուստ, զոհ, գերի Շնամու շանտաժի առաջ ընկերքել, այդքան բան։ Անպայման տեսակետը հրապարակային հայտնեք։ Դա վնասակար չի։ Բարոյց։ Ոնց է։ Բարոյց։
Խնդիրը հետևյալն է, որ ասում պատական հանդիպել ենք բանի դերենք, էլի տեսակետի հստակեցում։ Հիմա կոնկրետ ոչ թե իշխանությունը դիմություն հատվածով, մենք բալ շարժում ենք իրականում, գիտենք ինչ է։ Ասեմ, եթե Ստեփանակերտում համասարան կա, հիմա հանկում է։ Մենք այդ Արցախի, մենք Արցախցի երեխեքին, մեր ֆունկցիան, մենք օտիդո օգնում ենք Արցախցի երեխեքին։ Բայց լավ կլիներ, որ ցույց տայեք։ Այսինքն մենք որոշ չունենայինք ու դուք ինչ հիմա Արցախցիների հետ կապված, դուք լավ կլիներ, օրինակ, այսպես թիմով հավաքվեք, ֆանդրեյզ անեք, մեր Արցախցի երեխեքին օգնություն անենք, չեմ տեսել։ Բայց լավ կներ, մենք հիմա մոտ արդյոք Արցախցի երեխեքը բավականի խնդիրներ ունեն, մենք իրանց խնդիրներով ենք բաղվում, և իրանց խնդիրներով ենք բաղվում։ Իրանցում դուք տեղյակ եք, ես դպրոցից հարուտ եք, դուք պատահական եք, տեսա, ես հանդիպման եմ շտապում։ Ձեր տեսակետը դուք ունեք թե չունեք։ Ես արդեն ասացի։ Արցախը ազնողները ո՞նց կարող են ողնել։ Դուք եկել եք ոչ քաղաքական հասարակական։ Կապչունիք քաղաքական հարց չի, ազգային հարց։ Տեսակետների բացակայությունը արդեն տվյալ դեպքում չհայտնել է։ Դա նշանակում է կողմ լինել այդ տարածքները զիջելու, իրանք կողմ են։ Փաստացի տեսակետ չհայտնողը արդեն կողմ է դառնում։ Սիրելի համասարանականներ, մայր բուհի սիրելի ուսանողներ, Երևանի պետական համասարանը հայոց գիտության ուսանողության դարբնոցն է, մեր բուհական համակարգի ծննդավայրն է։ Ինքս տարիներ շարունակ այս աստիճաններով բարձրացել եմ դասի։ Մեր շարժման մեջ նույնպես կան շատ համասարանականներ։ Երևանի պետական համասարանը անգամ խորհրդային տարիներին եղել է այլախոհության, անկախ Հայաստանի, հայի, Արցախի 88 թվականի շարժման դարբնոցներից մեկը, մտավոր, հոգևոր կենտրոններից մեկը։ Երևանի պետական համալսարանը գիտության, գիտելիքի և ապագայի տաճար է եղել տասնամյակներ շարունակ, և Երևանի պետական համալսարանը սկիզբ է առել դեռևս Հայաստանի առաջին հանրապետությունից։ Երևանի պետական համալսարանը ունեցել է առաքելություն և կրթության, և գիտության, և հայրենասիրության, և երկրի համար հարկ եղած ժամանակ պայքարելու առումներով։ Երևանի պետական համալսարանը տվել է նաև շատ ազատամարտիկների նստականներին, շատ համալսարանականներ 2020 թվականին իրենց գլուխը դրեցին հանուն Երևանի պետական համալսարանի, հանուն Հայաստանի Հանրապետության։ Այժմ այս պահին տաշում որոշվում է մեր պետության հետագա ճակատագիրը։ Կիրացում, ոսկեպարում, մեր ումանուկով, երեխայով, տարեցով, հաշմանդամով, զինվորականով դուրս են եկել փողոց, որպեսզի մեր իշխանությունների երկիրը ծվեն-ծվեն անելու այս խայտառակ քաղաքականության դեմ իրենց բողոքի ձայնը բարձրացնեն։ Եվ Երևանի պետական համալսարանը առավել քան որևիցե այլ բուհ ունի առաքելություն և պարտականություն իր ձայնը հնչեցնել
իր ընդվզումը արտահայտել։ Սիրելի համալսարանականներ, սիրելի ուսանողներ, սիրելի ապագայի կերտողներ, ապագա որոշում կայացնողներ, ապագա գիտնականներ, ապագա մանկավարժներ, ապագա ղեկավարներ, տնտեսագետներ եւ այլն, մենք բոլորս ձեզ հետ շարունակելու ենք այսպել այս երկրում օրվա իրենց լեզվով ասած դժգույն եւ դժբախտ իշխանությունները գնալու են պատմության աղբանոց։ Հայաստանը վեր է հառնելու, բայց յուրաքանչյուրս ունենք անելիք, յուրաքանչյուրս ունենք պատասխանատվություն ձեր սոցիալական հարթակներում, ձեր ֆակուլտետներում, ամբիոններում, ուսանողական խորհրդում, ռեկտորատի առաջ հարց բարձրացրեք, ու այս հարցը ամենևին էլ քաղաքական չէ, քաղաքական նախասիրությունների հարց չէ, անկախ նրանից, ով է սպահին իշխանավոր, ով է ում սիրում, ով ում չի սիրում, խնդիրը հետևյալն է, հայոց պետականությունը կանգնացել կործանման առաջ, շտաբու ախորժակը բացվել է եւ մետր առ մետր, քառակուսի կիլոմետր առ քառակուսի կիլոմետր նրանք զարթելով գալիս են առաջ, իսկ Հայաստանը ունի շտաբու առաջ ընկրկող երկչոտ բանակցությունների ժամանակ գլուխը կախող, դժտամու շանտաժի տրվող եւ Հայաստանի պետականության դիրքերը զիջող իշխանություն։ Հիմա դուք որոշեք, դուք շարունակելու եք անտարբեր ապրել այս ամենի պայմաններում, թե ստանձնելու եք պատասխանատվություն եւ ձեր ձայնը հնչեցնելու։ Սիրելի ուսանողականներ, սիրելի համասարանականներ, սիրելի ուսանողներ, Մայր Հայաստան ժողովրդական շարժումը բոլորիդ ընդվզման եւ բողոքի ձայն բարձրացնելու կոչ է անում։ Մենք ինքներս այդ պայքարի առաջավարտիկն ենք, բողոքի ակցիաներ ընդգրկել են ամբողջ հանրապետությունը, Երևանի պետական համալսարանը չի կարող անմասն մնալ։ Սիրելի համալսարանականներ, ձեր իսկապական դուք եք այսօր կերտում, Ա. սովորելով, Բ. որպես քաղաքացի երկրին տեր լինելով։ Հարգելի ուսանողներ, հարգելի դասախոսներ, մի քանի ամիս առաջ մենք Քարոզարշավի շրջանակներում այստեղ էինք եւ բոլորիդ կոչ էինք անում ոտքի կանգնել եւ թույլ չտալ Արցախի անկում։ Մենք զգուշացնում ենք, որ եթե համազգային համընդհանուր պայքար չլինի, միասնություն չլինի, ապա մենք Արցախը կկորցնենք։ Ցավոք սրտի, դա իրականություն դարձավ, դա իրականություն դարձավ օրվա իշխանության ստի ու կեղծիքի պայմաններով, խոստանում էին խաղաղություն եւ անվտանգություն, բերեցին Արցախի կորուստ եւ 120,000 փախստական։ Հիմա նույնը տեղի է ունենում Տավուշի մարզում։ Բայց եթե նախկինում մենք ձեզ խնդրում էինք անտարբեր չմնալ, ապա հիմա նաև պահանջում ենք անտարբեր չլինել։ Եթե Տավուշի զիջումները լինեն, այդ միակողմանի զիջումները հանգեցնելու են մյուս մարզերում նոր զիջումների եւ ի վերջո գործը հասնելու է Երևանին ու ամբողջ Հայաստանին։ Ձեզանից պահանջվում է անհատական տեսակետ հայտնել մերժելով Տավուշում միակողմանի զիջումները, ձեզանից պահանջվում է խմբերով, ֆակուլտետներով, ամբիոններով, դեկանատներով, կուրսերով միասնական տեսակետ հայտնել եւ մերժել Տավուշում իրականացվող միակողմանի զիջումները։ Ձեր քայլը, ձեր քաղաքացիական դիրքորոշումը մեծապես կարող է նպաստել Տավուշից, Կիրանցից սկիզբ առած պայքարին։ Այսօր պայքարեք որպես քաղաքացիներ, որպեսզի ստիպված չլինենք արդեն Երևանի մատույցներում մղվող պատերազմի մեջ մտնել։
Նիկոլ Փաշինյանը նոր պատերազմ ու նոր կորուստներ է բերում իրական խաղաղության եւ անվտանգության համար։ Բոլորիս միահամուր ջանքերն են պետք։ Ամեն մեկը հենց հիմա ձեր հեռախոսներով, ձեր սոցիալական էջերի միջոցով տարածեք, որ դեմ եք Տավուշում միակողմանի զիջումների։ Հետո անցեք խմբերով այդ հայտարարությունը տարածելուն։ Դժվար բան չենք պահանջում ձեզանից։ Վաղը առաջնագծում հենց դուք, ուսանողներդ ու երիտասարդներն եք հայտնվելու։ Մենք չենք ուզում, որպեսզի դուք թնդանոթի միս դառնաք այս իշխանության ձեռքին։ Մենք իրական խաղաղություն եւ անվտանգություն ենք ուզում, որ հնարավոր է միայն միասնական պայքարի միջոցով։ Միացի Հարգելի ուսանողներ, մաթեմատիկայի եւ մեխանիկայի ֆակուլտետի ուսանողներ, այսօր այն ինչ տեղի ունենում Տավուշում, դա վերաբերում է մեզ բոլորիս։ Հանցագործություն է եւ նաեւ անգրագիտություն մտածելը, որ Տավուշում զիջումները միայն Տավուշին են վերաբերում, կամ առավել եւս միայն Կիրանց ոսկեպար աղանի կամ մյուս գյուղերին։ Տավուշի խնդիրը ամբողջ Հայաստանին է վերաբերում։ Մենք պետք է մեր բողոքի ձայնը բարձրացնենք եւ հստակ դիրքորոշում հայտնենք, որ դեմ ենք Տավուշում տեղի ունեցող միակողմանի զիջումներին։ Հակառակ պարագայում, եթե այդ միակողմանի զիջումները լինեն, գործը հասնելու է մյուս մարզերին եւ ի վերջո ամբողջ Հայաստանին։ Ադրբեջանը չի թաքցնում, որ Հայաստանը դիտարկում է որպես արևմտյան Ադրբեջան։ Այնտեղ նույնիսկ նոր քարտեզներ են գծում պետականորեն, դպրոցներում օլիմպիադայի մրցումներ են հայտարարում, ով ինչպես է պատկերացնում իրեն այսպես կոչված արևմտյան Ադրբեջանում։ Մենք պետք է հասկանանք, որ միայն մեր միասնականությամբ, մեր պետական քաղաքականությամբ եւ բնական ու իրական դաշնակիցների հետ ողջամիտ ու բարեկամական հարաբերությամբ կարող ենք ստանալ անվտանգություն եւ խաղաղություն։ Նիկոլ Փաշինյանը նոր պատերազմ ու նոր զիջումներ է բերում այսպես կոչված խաղաղության խաչմերուկի անվան տակ։ Նա անում է նույն բանը, ինչ արեց Արցախում։ Խաբեց ասեց խաղաղություն ենք բերում, խաբեց ասես նշաձողը պահանջները իջեցնենք եւ աշխարհը մեզ կօգնի, որպեսզի անվտանգություն եւ իրավունքների ապահովում լինի, ստացանք Արցախի կորուստ ու 120,000 փախստական։ Այսօր էլ գլուխ են գովում քիչ առաջ ռեկտոր ասել, մենք Արցախի փախստականներին օգնում ենք։ Եվ ավելովա փախստականներ չնեին, չօգնեիք։ Ձեզանից պահանջում են, սիրելի ուսանողներ, ձեր կողմից անհատապես ձեր էջերում սոցիալական ցանցերի նշեք, որ դեմ եք Տավուշում իրականացվող միակողմանի զիջումներին եւ միանում եք Գիրանցի պայքարին, կամ առնվազն ողջունում եք այդ պայքարը։ Երկրորդ քայլը, որ ձեզանից պահանջում է, ֆակուլտետներով, ամբյուններով, կուրսերով, խմբով հայտարարություն տարածեք, որ դեմ եք Տավուշում իրականացվող միակողմանի զիջումներին։ Դրանից ավել գոնե այս պահին ձեզանից ոչինչ չի պահանջվում։ Դա բարդ բան չէ, դա ձեր քաղաքացիական դիրքորոշումն է։ Եթե դուք դա չանեք, իմացեք, որ հաջորդ զիջումների համար պայքարը արդեն մղելու ենք Սյունիքում, հետո գալու ենք Գեղարքունիք, Վայոց ձոր հասնենք, հետո էլ ասենք Երևանը Հայաստանը եւ վերջ։ Սա ենք մենք ուզում։ Սրան է բերելու այս քաղաքականությունը։
դուք մի բան կարծեք, որ եթե մակում հաստատված է, որ Հայաստանի Հանրապետությունը անկախ պետություն է, մեր վրա ոչ ոք չի արձակվելու։ Մեզանից արդեն տարածքներ խլել են եւ աշխարհը լուր է։ Լուր էլ մնալու է, որովհետեւ եթե Հայաստանի ղեկավարն է լուր կամ սպասարկում է դժտամու օրակարգը, ապա մեզանից հայ ոչ մի երկիր չի պատրաստվում հայ լինել։ Ուրեմն մենք պետք է տեր կանգնենք մեր երկրին, մենք պետք է տեր կանգնենք մեր իրավունքներին եւ հայտարարենք, որ այո, գողմ ենք խաղաղությանը, գողմ ենք այսպես կոչված սահմանազատմանն ու սահմանագծմանը, բայց եթե դրանք չեն խաթարում մեր կենսապահովումը, չեն սպառնում մեր իրավունքներին, այդ թվում կյանքի իրավունքին, եւ չեն սպառնում մեր երկրի անվտանգությանը, մեզ այստեղ նաեւ միջնորդներ ու երաշխավորներ են պետք, որովհետեւ Փաշինյանը Ալիևի հետ բանակցելուց բացառապես նրա զիջումներն են սպասարկում։ Սա միակողմանի զիջում է, որը հանգեցնելու է Արցախի ճակատագրին։ Ստեփանակերտը, այն ինչ որ մենք տեսանք, որ տեղի ունեցավ Ստեփանակերտի հետ, կարող է լինել նաև Երևանի հետ։ Աստված տա մենք սխալվենք, աստված տա դա տեղի չունենա, բայց Աստծո վրա հույս դնելուց առաջ կամ հետո մենք ինքներս յուրաքանչյուրս մեր քայլը պետք է անի։ Նրա համար սկզբի համար ուսանողը մտնում է իրեն, գրում է, որ դեմ է, հետո համոզում է կամ ներգրավում է համակուրսեցիներին, ամբողջ դեկանատին, ֆակուլտետին եւ ի վերջո ամբողջ բուհին, եւ հայտարարություն անում բուհի անունից, որ դեմ է միակողմանի զիջումներին։ Մենք բարդ բան չենք պահանջում ձեզանից, ավելին ասեմ, սա ձեր պարտքն է, քաղաքացիական եւ հայնասիրական պարտքը, տեր կանգնել մեր հայրենիքին եւ դուրս տալ նոր պատերազմ, նոր զիջումներ։ Միացեք մեր այս կոչին, միացեք, որպեսզի փոխենք այս իրավիճակը։ Միացի, որ փոխենք։ Միացի, որ փոխենք։ Միացի, որ փոխենք։ Միացի, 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 միացի։ Երիտասարդներ, Մայր Հայաստան ժողովրդական շարժման անդամներով այս պահին գրքին հիշեցնում ենք ձեզ նորից հորդորում լինել ակտիվ։ Այսօր Հայաստանի Հանրապետության սահմաններում տեղի ունեցող իրավիճակը սպառնալիք է մեր պետության եւ պետականության համար։ Դուք, լինելով պետության շարժիչ ուժը, խթանը, մեր վաղվա օրվա տերը, դուք պարտավոր եք ել ավելի ակտիվ լինել և ոչ թե անտարբեր լինել։ Ակադեմիական հարթակներում, քաղաքացիական կյանքում, ամենուր դուք պարտավոր եք դրսևորել ձեր քաղաքացիական կամքը, ասել, որ դեմ եք միակողմանի զիջումներին։ Այն, ինչ այսօր իրականացվում է Տավուշում, որ խոսում են մեր 4 գյուղերի միակողմանի զիջումների մասին, սպառնալիք է, որ վաղը Արարատի մարզում, Վայոց ձորում, Արմավիրում, Լոռիում, Սյունիքում, Շիրակի մարզում ամենուր տեղի է ունենալու եւ ի վերջո հասնելու է Երևան։ Հիշում եք մեր հիասքանչ մայրաքաղաք Ստեփանակերտը։ Ստեփանակերտում էլ կար ակտիվ ուսանողական կյանք։ Այսօր ցավոք սրտի այդ ուսանողական կյանքը մարել է։ Ուսանողները եկել են եւ մեր յուրաքանչյուրի օգնությունը, օժանդակությունն են ստանում։ Դուք ինքներդ էլ սատարում եք, ձեր համակուրսեցիներն են նրանցից շատերը։ Բա դուք ուր եք գնալու, ով է ձեզ սատարելու, երբ որ թուրքը դուրս վռնդի Երևանի բուհերից այնպես, ինչպես Ստեփանակերտի բուհերից դուրս վռնդեցին։ Սիրելի ուսանողներ, սիրելի երիտասարդ, հատկապես տղաներ, դուք մեզ պետք եք կենդանին, առողջ,
կրթված գիտակ, որպիսի կերտեք հայոց պետականությունը Հայաստանի Հանրապետության վաղվա առողջ օրը։ Մենք այլևս չենք ուզում սկալ ձեզնից որևէ մեկի մահը։ Եթ յուրաքանչյուր երիտասարդի մահվան գուժը ստանալուց մենք ծերանում ենք հավասար ձեր ծնողներին, առավել ևս, որ ցանկացած երիտասարդի ու շատ երիտասարդների, հազարավոր երիտասարդների դիեր մենք փտրել ենք մեշոքների մեջ, ամհետ կորել են ձեր համակուրսեցիները, ձեր ընկերները, ձեր դասընկերները։ Մենք սկում ենք նրանց մահը և պահանջում, որ դուք ձեր ակտիվությամբ, ձեր քաղաքացիական երիտասարդության բարձր գիտակցությամբ, կեցվածքով կանխեք այս կործանումը։ Դուք ինքներդ ակտիվ լինելով և ձեր դասախոսներից էլ պահանջելով, որպեսզի նրանք էլ հստակ դրսևորում ցուցաբերեն, դուք էլ ուսանողական միավորումներով, համապարփակ հայտարարություններով հանդես գաք, հեղեղեք համայն սոցիալական հարթակները հեշթեգերով, որ դեմ եք Հայաստանի Հանրապետության, պետության ու պետականության կործանմանը։ Դուք կարող եք կանխել Հայաստանի Հանրապետության վերացումը քարտեզի վրայից, իսկ այսօրվա իշխանությունը մղված է թշնամու օրակարգի սպասարկմանը։ Սիրելի երիտասարդներ, եղեք ակտիվ, բոլոր սոցիալական հարթակներում հանդես եկեք, դեմ եմ հայրենիքիս կործանմանը և այլ հեշթեգերով, եղեք ակտիվ, ստիպեք, որ ձեր շրջապատում ձեր ընկերները, համակուրսեցիները, դասախոսները, ծնողները և ընդհանրապես այն մարդիկ, ում հետ որ շփվում եք, ակտիվություն ցուցաբերեն։ Եթե մենք բոլորս համախմբված կերպով, անկախ մեր քաղաքական հայացքներից, բարձր գիտակցելով, որ մենք հայ ենք և հայի արժանապատվությունը պահելու համար կարող ենք հեղեղել փողոցներ, կարող ենք դասադուլներ անել, գործադուլներ անել, և պահպանել հայի արժանապատվությունը, հայ լինելու, հայեցի ապրելու մեր իրավունքը մեր երկրում, հայոց հայրենիքում, Հայաստանի Հանրապետությունում, և ոչ թե այսօր տալով 4 գյուղ, վաղը 7 գյուղ, մյուս օրը մի ամբողջ մարս, հաջորդ օրը 3 մարս, այնպես ինչպես տվեցինք Արցախի Հանրապետությունը, իջեցնելով Տիգրանակերտից հայոց եռագույնը և բարձրացնելով Թուրքի փալասը, ասելով, որ դա ադրբեջանական էր, այսօր էլ այս կեղծ խաղաղության օրակարգի տակ մեզ ասելու են, որ Երևանն էլ Աստված մի արածց է, Երևանն է եղել, և նորից մենք մորթվելու ենք հերթական ցեղասպանության շեմին։ Ուստի, սիրելի երիտասարդներ, հենց այսօր, հենց այս պահին, վերցնելով ձեր հեռախոսները, կարող եք հեղեղել սոցցանցերը, որ դեմ եք հայոց պետականության կորստին, որ դեմ եք միակողմանի զիջումներին, որ դեմ եք անտարբերությանը, դեմ եք, քազի ինքներդ անտարբեր չեք, դեմ եք, քազի գիտակցում եք, որ վաղը Հայաստանի Հանրապետության նախագահը հենց դուք եք լինելու, ազգային ժողովի խոսնակը, նախարարները, քաղաքապետերը դուք եք լինելու և կերտելու եք այն ապագան, որի համար այսօր տառապանքով միգուցե ձեր ծնողները հասցրել են ձեզ ուսանող դառնալու բերկրանքին։ Օգտագործեք այդ գիտելիքը, կրթությունը հանուն մեր երկրի պահպանման։ Այսօր հայոց պետությունը վտանգված է, հայոց պետականությունը կործանման եսրին է, մեր անտարբերությունը, ձեր անտարբերությունը դարձնելու է ցեղասպանության զոհ յուրաքանչյուրից։ Ուստի, սիրելի երիտասարդներ, սիրելի հայրենակիցներ, եղեք ակտիվ, մի եղեք անտարբեր և ձեր ակտիվ քաղաքացիական կեցվածքով ցույց տվեք աշխարհին, ցույց տվեք թշնամուն, թշնամու օրակարգը սպասարկող այսօր իշխանությունը զարթացներին, որ հայը ունի ապրելու իրավունք իր հայրենիքում, ապրելու կամք և պայքարելու է իր իրավունքը չոտնահարելու համար։ Շատ կարևոր է, որ սփյուռքում մեր հայրենակիցները, ձեր տարեկից երիտասարդները, ովքեր լինելով օտար հողերում պայքարում են հայ մնալու համար, գիտակցեն, որ մենք էստեղ պայքարում ենք, որպեսզի իրենք էլ թեկուզ օտար երկրներում, բայց ապրեն հայեցի։ Մենք ուրեմն առավել ևս պատասխանատվություն ունենք
որպեսզի այսօր հեղեղենք սոցիալական հարցակները դեմ եմ հայրենիքիս եւ հայոց պետականության կործանմանը։ Մենք մեր ակտիվությամբ պետք է կանխենք հայոց պետականության գահավիժումը։ Մենք պետք է կարողանանք հայոց հանրապետությունը պահել Հայաստանի հանրապետություն։ Սիրելի երիտասարդներ, ձեր անտարբերությամբ դուք կհասցնեք Արցախի հանրապետության ճակատագրին, եւ որպեսզի այս ամենը տեղի չունենա, հենց հիմա կարող եք վերցնել ձեր հեռախոսները եւ սոցիալական հարթակներում հանդես գալ ակտիվ քաղաքացիական կեցվածքով, ցույց տալ ձեր դեմ լինելը եւ այդ պայքարը արդեն դարձնել իրական գետնի վրա պայքար, պայքար հանուն լինելիության, պայքար հանուն վախվա օրվա, որպեսզի ապրեք, հատկապես դուք սիրելի երիտասարդ տղաներ, որպեսզի մենք չսկանք ձեր մահը այլևս, որպեսզի այդ գույժը, այդ բոթը այլևս ոչ մի հայ ծնող չլսի, ոչ մի հայ ծնող իր զավակին նեխած մեշոքների մեջ չփնտրի, որպեսզի մեզ չասեն, որ հաղթելու ենք, բայց զարթնենք ու տեսնենք, որ արդեն Ադրբեջանի դրոշն է ծածանվում, որպեսզի մեզ չասեն, որ Արցախը տալիս ենք, որպեսզի խաղաղ ապրենք, այսօր են տալիս ենք Հայաստանի Հանրապետության հերթական գյուղերը, որպեսզի հանգիստ ապրենք, վաղն են տալու են ողջ հանրապետությունը, եթե մենք շարունակենք անտարբեր լինել եւ ապրենք յուրաքանչյուրս մեր առօրյա հոգսերով։ Մի եղեք անտարբեր, Հայաստանի Հանրապետությունը մի դարձրեք Արցախի Հանրապետության ճակատագրի կիսողը, մի ստիպեք, որպեսզի հայը նորից վտարանդի դառնա, որպեսզի հայը նորից ցեղասպանվի, եղեք ակտիվ եւ միացենք, որ փոխենք, միացեք, որ փոխենք, միացեք, որ փոխենք, միացեք, որ փոխենք։ Հայաստանի ֆիզիկական կուլտուրայի եւ սպորտի պետական ինստիտուտի հարգելի ուսանողներ, դասախոսներ, ղեկավար կազմի ներկայացուցիչներ, այնինչ այսօր տեղի է ունենում Տավուշում, վերաբերում է ոչ միայն Տավուշի մարզին, այլ նաև ամբողջ Հայաստանին։ Վտանգված է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, օրվա իշխանությունը, խաղաղության խաշմերուկի անվան տակ իրականացնում է միակողմանի զիջումներ, որի վերջո հանգեցնելու է Հայաստանը դեպի արցախացում են առումով, որ մենք պետականության կորուստ կարող ենք ունենալ։ Սիրելի ուսանողներ, մենք ձեզ կոչ ենք անում անտարբեր չմնալ, ներկայացնել ձեր տեսակետները եւ ասել, որ դեմ եք Տավուշում տեղի ունեցող միակողմանի զիջումների, հասեք նրան, որ դասախոսներով, ֆակուլտետներով միասնական տեսակետ հայտնեք Տավուշում տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ եւ ձեր միասնական ոչ ասեք այդ գործընթացին։ Այսօր Երևանում է լուծվում Տավուշի եւ ընդհանրապես ամբողջ Հայաստանի խնդիրը։ Դրա համար պետք է նախև առաջ անտարբեր չմնալ, հստակ տեսակետ հայտնել Տավուշում տեղի ունեցող իրադարձությանը, հայտնել ձեր սատարումը Տավուշում սկիզբ առած պայքարին եւ հասնել այն բանին, որ ամբողջ բուհի անունից հնչի հայտարարություն, որ դեմ եք միակողմանի զիջումներին։ Մենք կոչ ենք անում ձեզ անտարբեր չմնալ, չեզոք չմնալ, լինել ակտիվ եւ փրկել Երևանը Ստեփանակերտի ճակատագրին արժանանալուց։ Միացիր, որ փոխեն։ Միացիր, որ փոխեն։ Միացիր, որ փոխեն։ Ունեք բան։ Քանելով, այո, եթե կարելի։ Որ ես այսպես կարող եմ հրապարակել։
Պարոն Թևանյան, ակցիա եք իրականացնում, սակայն տարբեր ակցիաներ են իրականանում այս արդիվ ի պաշտպանություն Տավուշի, բայց դուք ընտրել եք, այո, ոչ միայն, բայց դուք ընտրել եք հենց համալսարանները։ Արդյոք այս ակցիան իրազեկման ինչ-որ բան կարող է փոխել։ Այո, ես համոզված եմ, որ փոխի, եւ մենք միայն համալսարանները չենք ընտրել, մենք ընտրել ենք ամբողջ Հայաստանը, ուղղակի այսօրվա ակցիաներ համալսարաններում, եւ մենք ուսանողությանը կոչ ենք անում միասնական դիրքորոշում հայտնել կամ անհատական գոնե անհատական դիրքորոշում հայտնել Տավուշում տեղ ունեցող իրադարձությունների կապակցությամբ, հստակ նշելով, օրինակ իրենց Facebook-յան կամ այլ էջերում նշելով, որ դեմ են Տավուշում տեղ ունեցող միակողմանի զիջումներին։ Հետո մենք արդեն պետք է հասնենք նրան, որ բուհերը միասնական տեսակետ հայտնեն, ֆակուլտետները, կուրսերը, ամբիոնները, մի խոսքով բոլորը արտահայտեն, որովհետև անտարբեր ու չեզոք մարդ պետք է չմնա։ Հետո արդեն մենք մարզերում կիրականացնենք այցեր եւ ամբողջ Հայաստանը կընդգրկենք, որովհետեւ ես սխալ եմ համարում այն, որ մենք Տավուշի խնդիրը դիտարկենք որպես զուտ Տավուշցիների հարց։ Սա համապետական, համահայկական հարց է, ոնց ասած որ ժամանակին ասում էին, դեղ Ղարաբաղը Ղարաբաղցիների լուծելիքն է, մենք Ղարաբաղը կորցրեցինք, մենք խախտում էին թե փոքր Ղարաբաղը եթե հանձնվի, մենք խաղաղ ու անվտանգ ենք ապրելու, մենք հիմա ճիշտ հակառակն ենք տեսնում։ Այսօր էլի խափելությամբ հայտարարում են, որ եթե Տավուշում գնանք այդ զիջումներին, խաղաղություն է լինելու, բայց հիմա մի քիչ ավելի անկեղծացրեն, ասում են, դե երաշխիք չունենք, որ խաղաղություն ու պատերազմ կլինի ու պատերազմ չի լինի, բայց ամեն դեպքում պետք է զիջումների գնանք, այդ զիջումները ի վերջո Երևանում կարող են ավարտվել։ Մենք դրա դեմ ենք եւ կարծում ենք, որ ուսանողությունը, նաեւ մեսիջը մեր որն է, որ հենց սկիզ, այսպես շաբթի օրը, այսպես դասերի առաջին օրը ուսանողությանն ենք դիմում, որպեսզի նրանք իրենց առաջադեմ ֆունկցիան կատարեն, եւ սա առաջին հերթին հենց ուսանողության հետ երիտասարդ ծերունդին է վերաբերում, ես ինչ-որ տեղի ունենում, եւ մենք համոզված ենք, որ այն գործողությունները, որ Տավուշում, եթե թշնամու թելադրանքով ամբողջական տեսք ստանա, դա տարածվել է Հայաստանի մյուս մարզերում ու ի վերջո Երևանում։ Ադրբեջանը ինքը Հայաստանը որպես պետություն չի ճանաչում, ինքը ասում է սա արևմտյան Ադրբեջանը, այնպես որ բոլորը պետք է ոտքի կանգնեն ուսանողությունը, որպես առաջադեմ ուժ պետք է ձայնը բարձրացնի, գոնե սոցիալական ցանցերում ինչ-որ տեսակետ հայտնելով։ Կարծես թե անտարբերությունը հենց երիտասարդության կողմից է ավելի շատ նկատվում, ինչ որ արձագանք եղել է համալսարաններից, ուսանողների կողմից։ Դե արձագանքը լինելու իրենց գործողություններով, այս պայմանը մենք իրենց կոչ իրազեկում ենք իրականացնում, նաև տեսակետներն ենք ներկայացնում, թե ինչ վտանգներ կան։ Հետագայում արդեն իրենց գործողություններում ես համոզված եմ, իրենք ակտիվ են լինելու։ Մենք պետք է բոլորին ոտքի բարձրացնենք։ Այդ ցավոք սա մենք ժամանակին, երբ որ ասում էինք, նույն ընտրությունների ժամանակ, որ ասում ենք եկեք ընտրությունները օգտագործենք, որպեսզի պրոցես զարգացնենք, շատերը ականջալուր չեղան, թերահավատեին, չգիտեմ, տարբեր պատճառներ ունեին, ինչ-որ երևի ներքին հաշվարկներից ելնելով ակտիվությունը ցածր եղավ։ Ցավոք սա մենք այդ ժամանակ չկարողացանք Արցախը փրկել, եւ այստեղ հիմա մենք պետք է հասկանանք, որ Արցախի ճակատագիրը կարող է սպառնալ նաեւ Հայաստանին, ոչ մի տարբերություն չկա, ոչ մի։ Հիմա մենք չենք կարող էլի ճամփուկները հավաքել, փախնել, հիմա էլ Հայաստանից արդեն։ Արցախցիները գոնե Հայաստան եկան, հիմա մենք ուր ենք գնալու։ Մենք գնալու տեղ չունենք, մենք պետք է պայքարենք մեր հայրենիքում ապրելու համար, սա է իրական խնդիրը, եւ գիրանցից սկիզբ առած այդ պրոցեսը չպետք է թողնել լոկալիզացված մնա, սա միայն գիրանցիների խնդիրը չի, կամ նույնիսկ առաջին հերթին իրենց խնդիրը չի, սա մեր երևանցիների, գյումրեցիների բոլորի խնդիրն է, սա է, եւ մենք այդ մեր եւ հանդիպումները եւ իրազեկումները եւ կոչերը ամբողջ Հայաստանով ենք իրականացնելու, մինչեւ որ ալիքը բարձրանա այնքան, որ կարողանանք այս իրավիճակը փոխել, դե պարզես սրա լուծումը քաղաքական դաշտում է ի վերջո իշխանապողության տեսքով։ Իրանցում դասադուլ էին հայտարարել, ինչ եք կարծում, այստեղ եթե դասադուլ հայտարարվի եւ դասադուլին հետևեն բոլորը, ինչ որ բան այդ կերպով հնարավոր է փոխվել։ Այո, իհարկե, բայց այդ ամենը պետք է կազմակերպված լինի, այդ ամենը պետք է միասնական լինի, այդ ամենը պետք է կոորդինացված լինի։ Ես այդ թեմայով ներկայացրել եմ տեսակետը առանձին էջով, բայց ասեմ, որ ընդհանուր առմամբ հետևալ բանաձևը պետք է գործի։ Այլընտրանքային լուծումը մենք հստակ ներկայացնում ենք, որ կա խաղաղության հնարավորություն, եթե լինի ռեալ միջնորդների, երաշխավորների ներգրավվածություն, եւ ուրեմն մյուս քայլը դա սահմանազատման եւ սահմանագծման գործընթացը կենսապահովման եւ հ քաղաքացիների իրավունքների պաշտպանության շրջանակներում, եւ երրորդը այս իշխանության վարած քաղաքականության մերժում, որը նշանակում է իշխանապողություն։
այս բոլոր բլոկերը միասին վերցրած սրան գումարած նաև կազմակերպչական կառուցվածքային աշխատանքները, մենք կստանանք այն բաղձալի փոփոխությունը, որը մեզ անհրաժեշտ է որպեսզի անվտանգությունը խաղաղացնենք։ Հարգելի ուսանողներ, այն ինչ տեղի ունենում Տավուշի մարզում վերաբերում է ամբողջ Հայաստանին և չի կարող անտարբեր թողնել մեզ։ Հայկական պետական մանկավարժական համալսարանի ուսանողությանը և դասախոսական կազմին կոչ ենք անում հստակ տեսակետ ներկայացնել Տավուշում տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ։ Մենք դες կոչ ենք անում դիրքորոշում արտահայտել և մերժել Տավուշում իրականացվող միակողմանի զիջումները։ Այսօր Տավուշն է հարվածի տակ, վաղը ի վերջո Երևանն է այդ վիճակում հայտնվելու։ Դա թույլ չտալու համար բոլորս պետք է անտարբեր չմնանք, չեզոքություն, այսպես կոչված չեզոքություն չհայտնենք և հստակ դիրքորոշմամբ մերժենք օրվա իշխանության վարած գործանարար քաղաքականությունը։ Մենք ձեզ կոչ ենք անում ակտիվ ներգրավել սոցիալական ցանցերում, հանրային վայրերում, ձեր անհատական շփումներում և ներկայացնել ձեր տեսակետը դեմ արտահայտվելով միակողմանի զիջումներին։ Հայաստանը Արցախի ճակատագրից փրկելու համար անհրաժեշտ է, որպեսզի մենք միասնական ջանքերով թույլ չտանք այս իշխանություններին Ադրբեջանի ու Թուրքիայի օրակարգը սպասարկել։ Հայկական միակողմանի զիջումները ոչ թե խաղաղություն են բերելու, ինչպես որ խոստացվում է, այլ բերելու են նոր պատերազմ ու նոր կորուստներ, ինչպես որ եղավ Արցախում։ Արցախի ճակատագիրը չոքել է Հայաստանի դուրը։ Եկեք միասնական ջանքերով մերժենք այդ քաղաքականությունը։ Միացիր! Որ փոխենք! Միացիր! Որ փոխենք! Միացիր! Որ փոխենք! Հարգելի հայրենակիցներ, մենք այս պահին մանկավարժական համալսարանի մասնաճյուղերից մեկի մոտ ավարտում ենք այս պահին մեր ակցիան, որը առավոտյան սկսել էինք ճարտարագիտական համալսարանից, այսօր այսպես ասած օրը բուհական էր, ուսանողական էր, և պատահական չի, որ մենք հենց իրենց ենք ընտրել, որովհետև առաջադեմ շեղն է, ուսանողությունը, երիտասարդությունը իր ձայնը պետք է բարձրացնի և իր միասնական ոչ հասի վարվող քաղաքականությունը Մայր Հայաստանի ակցիաները շարունակական են լինելու և ընդգրկելու են ամբողջ Հայաստանը։ Մենք նաև մարզային այցելություններ ենք իրականացնելու, նախապես կտեղեկացնենք, որպեսզի մարզերի ժողովուրդն էլ տեղյակ լինի, բայց մենք հիմնականում կարևորում ենք նաև իրազեկումը, մարդկանց բացատրելը, որ ինչ կարող է տեղ ունենալ և նրանց կոչ անելը, որպեսզի դուրս գան պայքարեն։ Առայժմ այսքանը, հետևեք մեզ։